Ուսկ։ Բարև ձեզ։ Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ Ամեկ+-ի հեռուստատաղավարում տեղի կունենա բանավեճ «Ինչ անել բարեփոխված ոստիկանություն ունենալու համար» թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Արա Ֆիդանյան, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գնդապետ, Արփինե Սարգսյան, արդարադատության նախարարի տեղակալ, Արթուր Սաքունց, ՀԿՎ գրասենյակի ղեկավար և Դանիել Իոաննիսյան, Իրազեկ քաղաքացիների միավորում, հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես 2 տարի առաջ, երբ կառավարությունը ընդունեց ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը եւ դրանից բխող 2020-22 թվականների գործողությունների ծրագիրը, ռազմավարության հեղինակները նշում էին, որ Հայաստանում ոստիկանության բարեփոխումների անհրաժեշտությունն առաջին հերթին պայմանավորված է ժողովրդավարական պետությանն ու հասարակությանը բնորոշ ոստիկանական ծառայություն ունենալու իրական անհրաժեշտությամբ, տարիների վեր բարձրաձայնված հանրային պահանջով եւ անկեղծ քաղաքական կամքի առկայությամբ։ Տիկին Սարգսյան, բանավեճը սկսենք ձեզանից։ Ես տեղեկացնեմ, որ յուրաքանչյուր բանախոս ունի 3 րոպե ժամանակ, 3 րոպեն ես կպահեմ եւ լրանալու, բայց ես ձեզ կտեղեկացնեմ։ Կխնդրեմ ներկայացնեք, որքանով հաջողվեց ժողովրդավարական պետությանն ու հասարակությանը բնորոշ ոստիկանական ծառայություն ունենալ, ինչպես կգնահատեք ռազմավարության արդյունավետությունը։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար եւ նաեւ շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, ի սկզբանե ռազմավարությունը մշակվել էր այն տրամաբանության մեջ, որ մենք իրապես պետք է ունենայինք բարեփոխված ոստիկանություն եւ նաեւ բարեվարք, պրոֆեսիոնալ եւ հարգանքի արժանի ոստիկանության կերպար պետք է ըստեյության ձևավորեինք ոստիկանության ոլորտի բարեփոխումները ծառայեցնելով իրենց նպատակին։ Ռազմավարությունը ունի մի շարք միջոցառումներ, որոնց շրջանակներում ըստեյության կառավարությունը պետք է հասնի այդ նպատակին։ Առաջնային, այսպես ասեմ, բարեփոխումների կրողը եղել է բարեկային ծառայության ներդնումը Հայաստանի Հանրապետությունում, երբ որ արդեն 21 թվականին գործարկվեց ծառայությունը Երևանում, հետագայում արդեն Լոռու եւ Շիրակի մարզերում եւ առաջիկայում մենք սպասում ենք ունենալ արդեն հաջորդ 4 մարզերում ծառայության գործարկումը։ Հենց այս ծառայության ներդրումը էլ կարելի ասել կրթական պրոցեսում շատ ու շատ փոփոխություններ տեղի ունեցան եւ ըստ էության բարեկային ծառայության ներդրումը նպատակ էինք հետապնդում նաեւ ունենալ այն, այսպես ասեմ, կիրթ ճիշտ կերպով կրթված բարեկների ոստիկանության ծառայողներին, որոնք կգային արժանանալու այն հարգանքին, որը հասարակությունը ակնկալում էր տեսնել ոստիկանի կերպարով ըստ էության։ Եվ կարծում եմ բոլորս միակարծիկ կարող ենք լինել այս տեսանկյունից, որ ուսուցման հնգամսյա պրոցեսը, ճիշտ գծագրված հնգամսյա պրոցեսի արդյունքում մենք կարողացանք իրականում ներդնել բարեկային ծառայությունը այն ձևաչափով, որն ակնկալում էինք ունենալ։ Բնականաբար օպերատիվ ծառայության հետ գործ ունենք եւ տարբեր խնդիրներ առօրյական մակարդակում վրա են հաստում, բայց գաղափարական տեսանկյունից սկզբունքն այն էր, որ հիմնական եւ առավելապես պետք է ներգրաված լինեն քաղաքացիական անձինք, որպեսզի կարողանայինք նոր շունչ եւ տրամաբանություն հաղորդել ոստիկանությանը։ Հենց այդ տրամաբանությամբ էլ մենք նաեւ շարունակում ենք այս ոլորտի բարեփոխումները եւ նաեւ իրազեկման արշավները հիմնականում միտված են նրան, որ ոչ միայն ոստիկանության ծառայողներին հնարավորություն ընձեռենք այս ծառայությունում ծառայության անցնել, այլ նաեւ մեր մյուս քաղաքացիներին, որոնք իրապես կկարողանային այդ գաղափարախոսության կրողը լինել տվյալ դեպքում բարեկային ծառայության կազմում։ Ըստ էության շարունակվում է ներդրման պրոցեսը եւ ակնկալում ենք, որ 23 թվականի արդեն ավարտին մենք ունենանք ամբողջ հանրապետությունում բարեկային ծառայությունը ներդրված։ Բնականաբար միայն բարեկային ծառայությամբ չի կարող սահմանափակվել ոլորտի բարեփոխումները, որովհետեւ, ինչպես նշեցի, առաջնային կրողներն էին բարեփոխումների բարեկային ծառայության մեր ներկայացուցիչները։ Կան շատ ու շատ այլ փոփոխություններ, որոնք կտանեին նրան, որ մենք իրապես կունենանք բարեփոխված ոստիկանություն։ Բնականաբար այս ռեֆորմից չի կարող անմասն մնալ ոստիկանության զորքերի ռեֆորմը, եւ հենց ռազմավարությամբ նախատեսված է, որ մենք պետք է ունենայինք ազգային գվարդիա։ Այս տեսանկյունից մենք մի փոքր ժամանակային առումով փոփոխություններ կարելի ասել ունեցանք, որովհետեւ ոստիկանության զորքերի վերափոխումը այս պայդրությամբ կառավարությունը կապում է ներքին գործերի նախարարության ստեղծման հետ, որովհետեւ ներքին գործերի նախարարությունը ի վերջո լինելու է այն պատասխանատու կառույցը, որը մշակելու է քաղաքականություն ոստիկանության ամբողջ համակարգի համար, եւ ոստիկանության զորքերը այս դեպքում եւս այդ տրամաբանության ներքո պետք է բարեփոխման որոշակի ճանապարհ անցնել։ Ասել, որ այս պայդրությամբ ես կշարունակեմ։ Այո, կշարունակենք։ Պարոն Ֆիդանյան, կխնդրեմ ներկայացնեք արդեն համակարգի ներսից, հա, ինչպես կգնահատեք արդյունավետությունը ռազմավարության, արդյոք հաջողվեց բարեփոխել ոստիկանությունը որպես համակարգ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Տիկին Սարգսյանն ըստ էության ներկայացրեց արդեն այն մոտեցումները եւ սկզբունքները, որոնք որ դրված էին մեր առջև ոստիկանության բարեփոխումների շրջանակներում։ Այդուհանդերձ պետք է նշեմ, որ երբ մենք խոսում ենք արդյոք հաջողվեց, վստահաբար կարող եմ ասել, որ այս փուլում այո, հաջողել ենք։
Սակայն չի կարող ոստիկանության բարեփոխումները տվյալ կար ժամանակահատվածում, այն էլ այնպիսի ծանր ժամանակահատվածում, ինչ մենք ապրել ենք թե ողջ հասարակության և այդ թվում նաև ոստիկանության համար, կար ժամանակահատվածում ամբողջությամբ ի կատարած էինք. Բարեկային ծառայության ներդրումը դա ընդամենը մեկ բաղադրիչն է, որն ի դեպ առավել արտահայտիչն է և ցայտունն է հասարակության տեսանկյունից, ինչու, որովհետև հենց բարեկային ծառայությունն է առաջին գծում շփվում քաղաքացիների հետ, հասարակության հետ, և ի գոհունակություն մեզ բոլորիս, որովհետև բոլորս մասնակցություն ենք այդ գործում, պետք է նշեմ, որ հասարակության մոտեցումները բավականին դրական են, բոլոր առումներով, թե ծառայության որակի առումով, թե մատուցվող ծառայությունների և թե մոտեցումների, տարբեր մոտեցումների, լինի դա տարական խոսակցությունից սկսած ընդհանուր մինչև տարբեր տեսակի օգնությունների տրամադրումը. Այդուհանդերձ ժխտել, որ ամբողջովին կատարել ենք կամ հաջողել ենք լիովին, 100% միանշանակ չեն կարող, որովհետև խնդիրներ ունենք, ըստ ինչու, որովհետև ըստ էության նոր ծառայությունը բոլորիս համար, նախկինում 3 ծառայություն փոխարինվեց 1 բարեկային ծառայությամբ, և այստեղ նաև անհրաժեշտ է ընդգծել, որ բարեկային ծառայության հենց ներդրման հիմնական սկզբունքներից մեկն այն էր, որ հնարավորինս շատ հասարակության ներկայացուցիչներ ներգրավեն նոր ձևավորվող ծառայությունում, հենց մտածելակերպի, փիլիսոփայության փոփոխման առումով, ինչը ևս թերևս ստացվեց, և այսօր բարեկային ծառայություն և հասարակություն կապը շատ առավել ամուր է, քան նախկին ծառայությունների ընթացքում։ Ներքին համակարգային տեսանկյունից պետք է նշեմ, որ բնականաբար բավականին ծանր է ցանկացած բարեփոխում, որքան էլ թե արտաքին տեսքից երևա, որ այն թեթև է ընթանում, այդուհանդերձ խնդիրներ կան, և այդ խնդիրները բացառապես պայմանավորված չեն ծառայության կազմակերպման առումով։ Ընդհանուր առմամբ, տարական գույքային տարբեր ապրանքների ձեռքբերումից սկսած, ընդհանուր մինչև բավականին լուրջ հարցերի առնչությամբ ունենում ենք տարատեսակ խնդիրներ, այդուհանդերձ կրկին շնորհակալությունս հայտնելով թե մեր միջազգային գործընկերներին, թե արտահայտության նախարարությանը, ՀԿ-ներին, մենք գլխավորապես այդ հարցերը լուծել ենք, և ներողություն ավարտեմ միտքս, և ըստ էության այդ բարեփոխումների ժամանակահատվածը բացառապես կապել 2020-22 թվականների ժամանակահատվածով չի կարելի, վստահաբար այն պետք է շարունակական բնույթ կրի։ Շնորհակալություն, ժամանակը սպառվեց։ Պարոն Սաքունց, երբ ռազմավարությունն ընդունվեց, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քաղաքական հանրային նոր իրողությունների պայմաններում անհրաժեշտ է մեզ նոր ոստիկանություն։ Ինչ է կարծում, ի կատարած վարչապետի այս հայտարարությունը, և ես նաև մեջբերեմ 2020 թվականի ձեր հենց հարցազրույցից, հա, հատված, նշում եք, որ սա առաջին փաստաթուղթն է, որտեղ հստակ ներկայացված այն մոդելը, որին պետք է ձգտենք որպես ոստիկանություն։ Ծեցող ոստիկանը օրինաչափություն չի լինի, բացառություն կլինի, առաջին տեղում կրթության համակարգն է լինելու, արմատական փոփոխությունների մասին ենք խոսում։ Արդյոք այս ամենը ի կատարածվեց, խնդրեմ։ Շնորհակալություն, ուղղակի բացի դրանից ես նաև ուրիշ հանգամանքի վրա էլ ուշադրություն դարձրել, չգիտես ինչու որոշ մոտեցումներ չի հիշվում, որ այնուամենայնիվ բարեկային ծառայությունը, որ շատ կարևոր որպես նորույթ, դրանով հանդերձ ինքը ոստիկանության համակարգի մի մասն է, և ես մշտապես Տիկին Քրիստինյանի այս ժամանակ ներկայիս պաշտպանը, նույնիսկ պարոն Ինասյանի կողմից կազմակերպված, կազմակերպության կողմից կազմակերպված այդ քննարկումների ժամանակ, երբ որ իրազեկում և ներկայացում էր, միշտ այդ մտահոգությունը արտահայտում է, որ եթե ամբողջ համակարգը չփոխվի, ապա նրա մի հատվածում բարեփոխումները ռիսկի տակ են։ Սա, որտեղ ինքը համակարգի մարդիկ ընկալում են ոստիկանությանը որպես ամբողջության մեջ, այսինքն ոչ միայն պարեկային, այլ քրեական ոստիկանություն, հա, ասենք, օպերատիվ բաժին և այլն, այսինքն տարբեր ծառայության մի ամբողջ բլոկ է։ Սա մի հատվածն է, հիմա այն մնացած բլոկը, բլոկները, ես արձանագրում եմ իմ խորին համոզմամբ, և դա նաև փաստեր կներկայացնեմ, նրանցում նույն վետին ասածը, որտեղ այս ոստիկանությունը բարեկային է, կարելի ասել զրույց ստեղծվում է, շատ կարևոր է, այսինքն ինքը անցնում է վետինգի այն ամբողջ համակարգը, որի հիմա վրա դու բարեվարկության ինստիտուտը կարող ես ներդնել, որպեսզի մշտապես վերահսկողություն ունենա, չէ՞։ Իսկ այն մնացած տեղը, երբ որ այդ վետինգը չկա,
այդ դեպքում հարցերը, եթե պարոն Ֆիդանյանը իհարկե ես գիտեմ իրան հատուկ ուսումնասիրություն ներքին համակարգու կատարին, թե այն խնդիրները, որոնք գոյություն ունեցած ծառայություններում եւ ամբողջ համակարգի ներսում են, հա, տեղավորվում այս նոր ծառայությունը, ինչ ազդեցություն են ունենում նոր ծառայության որակի վրա, վարքագծի վրա, գիտեք, որովհետեւ այնուամենայնիվ դու չես կարող արհեստականորեն տարանջատել, ասես, սա այդ ոստիկանությունն է, այդ ոստիկանությունը, սա մի ամբողջ ոստիկանություն է, որոնց համար նույն վարչական ապարատն է, նույն կարգապահական հանձնաժողովն է, հա, որոնք մնում են չբարեփոխված։ Եվ այս առումով ես պարզապես ասում, որ ամբողջության մեջ ես չեմ գտնում, որ այնուամենայնիվ հասել են եւ նշվեց, ասել են այն նպատակին, որ ոստիկանությունը ընկալվի բարեփոխված բացառությամբ, նույնիսկ եմ կրկնում բարեկային ծառայության, որոնց հետ կապված նույնպես արդեն հարցեր են բարձրացվում, պարզասեմ, օրինաչափություն չեն, իրապես դա բացառություններ են լինում, եւ այդտեղ իհարկե վերահսկողական մեխանիզմները ծառայության, որտեղ անկախ նայես նոր ես դնում, թե իրավապահ մարմնի գործունեության արդյունավետության որակի համար շատ կարևոր է վերահսկողական մեխանիզմները. Այդ վերահսկողական մեխանիզմները չեն փոխվել, ես պարզասեմ, նույն կարգապահական հանձնաժողովի կառուցվածքի հետ կապված, տեսեք, նաև ցուցանիշների, ոստիկանության գործունեության ընդհանուր ցուցանիշները մնացել են նույնը, որտեղ հանցագործությունների բացահայտման այդ թվային տվյալները ինքնակառավարական գործիքն է, այսինքն ոչ թե ուշադրություն հիմքում դրված է, որ հանցագործությունների կանխում, հանցագործությունների բացահայտման, ուրեմն ոչ թե քանակը, այլ որ այդ ընթացքում իրավունքները չխախտվեն մարդու, այս իրավունքների չխախտման հիմքի վրա գնահատել հանցագործների կանխման եւ ուրեմն բացահայտման գործունեությունը, սա դեռևս չի դրված, սա կարևոր հարց է, որ ես տեսնում եմ ներքին զորքերը, ես կարող եմ կշարունակենք ներքին զորքերի վերաբերյալ, ժամանակը սպառվեց, պարոն Իոնիսյան, խնդրեմ ձեր գնահատականը եւ մասնավորապես եւ ռազմավարության արդյունավետության հետ կապված եւ բարեկային ծառայության հետ կապված ձեր կրկին 2020-ի հարցազրույցից մեջ բերեմ, նշում եք, որ բարեկայինը նոր է ստեղծվում, մարդիկ դիմելու են, հատուկ կուրսերի են մասնակցելու, կիրթ ոստիկանի կերպար են ստանալու եւ արտաքին ծառայություն իրականացնող ոստիկանները, երբ փոխվեն, արդեն ոստիկանության նկատմամբ ընկալումները կփոխվեն։ Այդ ընկալումները իսկապես փոխվեցին, թե պարոն Սակունցը ինչպես նշեց, իրենց ազդեցությունը եղավ բարեկային ծառայության վրա, խնդրեմ։ Շնորհակալություն։ Գիտեք, ինձ թվում է, որ որոշ չափով փոխվեց։ Այդ չեկավ այն մակարդակին, որը որ մենք կուզենայինք, ես չեմ ուզենա ասել, որ ոչինչ չի փոխվել, որովհետև փոխվել է, բավական նկալումները փոխվել են, մասնավորապես այն տարածքներով, սոցարցումներն են վկայում այն մասին, որ մասնավորապես այն տարածքներում, որտեղ բարեկային ծառայությունը գործում է, ոստիկանության նկատմամբ վերաբերմունքը փոխվել է, բայց միաժամանակ չի եկել իհարկե այն վերաբերմունքին, որը որ մենք բոլորս կուզենայինք, որ լինել, եւ չի եկել նաեւ օբյեկտիվ պատճառներով։ Դեք բացպես հաշվով, եթե փորձենք երկու բառով բնութագրել խնդիրը, տեսեք, ոստիկանությունը դա միջև բարեփոխման սկիզբը, այն ոստիկանությունը, որը որ կար, որոշակի առումով սովետական ուժային կառույցի մոդել էր, որը որպես մոդել համարյա չէր փոխվել սովետից հետո։ Եվ ինձ թվում է, օրինակ, նույն ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին կարիք չկա բացատրելու, թե սովետական ուժային կառույցը ինչով է անէֆեկտիվ, հա, առնվազն անէֆեկտիվ, ինչով ինչ խնդիրներ է ինքը ունենում, բազմաթիվ խնդիրներ է ունենում։ Եվ ինքը շատ անէֆեկտիվ է եւ սկսում է չհետապնդել այն նպատակը, որի համար որ ինքը ստեղծված է եւ այլն։ Նույն խնդիրը շատ ուժեղ, շատ ցայտուն կերպով կար ճանապարհային ոստիկանության դեպքում։ Ճանապարհային ոստիկանությունը ծառայության բնույթով չէր անում այն, ինչ որ ըստ էության հասարակությանը պետք էր, որ ոստիկանությունը անի ճանապարհներին։ Ճանապարհային ոստիկանությունը դառել էր ինչ որ տուգանող գործիք, այնինչ հասարակությանը պետք է, որ ճանապարհներին մարդ չմահանա, ոչ թե որ մարդիկ տուգանվեն։ Հա, դրա մեթոդներից մեկը տուգանելն է, բայց ամեն դեպքում հասարակության նպատակները տարբեր էր։ Եվ դրա համար ճանապարհային ոստիկանը ընկալվում էր որպես տենց ինչ որ թշնամի, էլի կոպիտ ասած, մարդիկ ճանապարհներին իրար լույսերով են անում, ասում են, այնտեղ ճանապարհային ոստիկան կա, հա, ոնց որ թշնամի էլնի, իշմարտան, որ թշնամի էլնի, այսօր շատ խնդրահարույց երևույթ է։ Այդ երևույթը իհարկե մի օրում չի վերացվելու, բայց այդ երևույթը խոսում է նրա մասին, որ ոստիկանը հանրության կողմից չի ընկալվում որպես ընկեր, որպես մի մարդ, որ ծառայություն իրականացնում, որ
իրեն այդ մարդուն ավելի լավ լինի, որ այդ մարդը ճանապարհին, չգիտեմ, մահանալու իր հավանականությունը ավելի քիչ լինի, իրեն, չգիտեմ, հանցագործության զոհ դառնալու հավանականությունը ավելի քիչ լինի եւ այլն։ Այս առումով շատ կարեւոր էր բարեփոխումների հենց այդ խորքայնությունը, այն խորքը, որը դրվեց, որ ամեն ինչ պետք է զրոյից լինի, նույն պարեկայինի դեպքում։ Ընդունելության մեթոդաբանություն ամբողջությամբ նոր, կադրերի մեծ մասը նոր, դասապրոցեսը, որը իրանք անցան, կրթության պրոցեսը ամբողջությամբ նոր, դասախոսների ընտրության ձևը նոր, ամեն ինչ նոր, էլ չեմ ասում հա վիզուալ բաները, համազգեստ մեքենաներ, բայց դա ամեն դեպքում ազդեցություն ունեցավ գործնականում։ Իհարկե, իհարկե դա ունեցավ ազդեցություն, եւ երբ որ մենք տեսնում ենք արեկթեն պարեկային ծառայության ոչ միայն հանրային վերաբերմունքը, այլ նաեւ ցուցանիշները, եւ այն ցուցանիշները, որոնք որ իրոք պետք են հանրությանը, մենք տեսնում ենք շատ ուժեղ փոփոխություններ։ Մենք տեսնում ենք շատ ուժեղ փոփոխություններ, չգիտեմ, խմած մեքենա վարելու հետ կապված։ Տեսնում ենք շատ ուժեղ փոփոխություններ, օրինակ արտաքին ծառայ կաշառք առաջարկելու հետ կապված։ Հիմա կաշառ ոստիկան կաշառք առաջարկողը երբեր էս երկրում բռնվել, տենց բան չեր եղել, բայց տենց բաներ սկսեցին, ուրեմն սարսափելի աճեց արտաքին ծառայության կողմից տակ հետքերով հանցագործությունների բացահայտումը, կարծեմ ավելի քան կրկնակի աճեց, վեցապատիկ աճեց արտաքին ծառայության կողմից հետախուզվող հանցագործների բացահայտումը, 6-ապատիկ 500%, հա, պատկերացնեք դա ինչ թիվ է։ Եվ դա եւ բազմաթիվ այլ բաներ խոսեցին նրա մասին, որ իրոք սա պետք էր։ Բայց ես նաեւ համաձայն եմ պարոն Սաքունցի հետ, որստեղ որ պարեկայինը չի կարող առանձին լինել, պարեկայինը մի մեծ համակարգի մի մաս է։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Սաքունց։ Երբ նշում եք, նախ պարոն Իոնիսյանը բավական դրական գնահատեց, արդյոք կիսում եք կարծիքը պարեկային ծառայության մասով, եւ երկրորդ, նախ այս հարցին խնդրեմ անդրադառնաք, այնուհետեւ շարունակենք, խնդրեմ։ Եկեք արհեստականորեն ոստիկանություն եւ պարեկային ծառայություն չնույնականացնենք։ Մենք խոսում ենք պարեկային ծառայության որպես ոստիկանության, այո, արդեն դրված։ Դրա մասին նորից եմ կրկնում, այն փոփոխությունը, որ կա, միանշանակ է, բայց մենք խոսում ենք ոչ թե փոփոխության դրականի մասին, այլ նաև այդ դրականի վրա բացասական ազդեցություն ունեցող գործոնների մասին։ Ինչի համար եմ ասում, որովհետև միջև ամբողջ համակարգը չփոխեք, ես լուրջ բան եմ ասում, մեր այս ամբողջ աշխատանքը ջուրը կմատնվի, խնդիրը դա միջա, որովհետև օրինակ ասենք, թե նույն ֆիզգարադոկի հետ կապված պարեկային ոստիկանություն չկա այնտեղ, չէ՞, վերջնաշուկ այն այդ ոստիկաններ ցույցերի բաների հետ կապված, մարզ գյուղում, երբ որ գյուղի կեսին, հա, ոստիկանության բաժին էին տարել Ալավերդ, եւ միջև մեր քրեական գործի բանը, ուրեմն քրեական գործը կասեցվել է ոստիկանության բաժնում, քաղաքացի գյուղացիներին ու քաղաքացիների նկատմամբ բռնություններ չկատարացնեին, կատարածներին ուրեմն չբացահայտելու հիմքով։ Սա ես նշում եմ հանգամանքներ, որոնք այս դրական ֆոնի վրա իրենց այդ հետքերը թողնում են, եւ տպավորությունը ընդհանուր, հա, չի ձևավորում այնպես, ինչպես մեր ակնկալիքներն են, որովհետեւ քանի, ասենց ասեմ, ինչ մասը կա, ասեմ, պարեկային ոստիկանության ծառայության կողմից, ոստիկանության ընդհանուր ծառայության մեջ քանի տոկոս է, եւ մնացածները ինչ ձեր ունեն, որովհետեւ քրեական հանցագործությունների բացահայտման առումով պարեկայինները, հա, իրանք շփվում են մարդկանց հետ, հա, բայց հիմա օրինակի համար սկզբում բոլորը զարմացել են Վանաձորում, պարեկային ծառայության ոստիկանները հետևում են իրավախախտին, այնպիսի փողոցներով են գնում, որ ընդհանրապես այդ փողոցում կյանքում չեն տեսել ոստիկանական մեքենա, բայց այդ երևույթները հիմա շահունակում են, թե չէ, չէ։ Հա, մենք ունենք ահազանգ, ճիշտ ասած, ցավոք սրտի մի դեպք, որի վերաբերյալ դեռ սպասում ենք, ուրեմն, քննության արդյունքներին, պարեկայինների կողմից բռնության դեպքի մասին դեռևս քննություն կգնա։ Սա եզակի դեպք է, ես համաձայն եմ, այսինքն բացառությունների, այսինքն ոչ թե խոսում ենք արդեն օրինաչափության մասին, այլ բացառությունների մասին, բայց այն փոփոխությունները, որի մասին հուսով եմ կխոսանք, խոսքը վերաբերում է ներքին գործերի նախարարության, դա հենց այն է,
որը ի սկզբանե եթե դրվում էր, հա, արդեն դրա մեջ այս բարեկային եւ առանձին բնակավարներով, հա, բլոկներով, ինքը կդար ամբողջ արխիտեկտուրան, ամբողջ ճարտարապետությունը փոխում էր, հա։ Շատ լավ, հիմա մենք ինչքան ժամանակում պետք է այդ ներքին գործերի նախարարությունը ձևավորենք այդ պարլամենտական վերահսկողության, չգիտեմ, հաշվետվողականության, թափանցիկության, բարեվարկությանի վերջո շատ կարևոր, որպեսզի մենք այս ինչ որ ստեղծված է, սա չվարակվի, հա, եւ չվատանա։ Այս հրամասին է խոսքը, ժամանակի, որտեղ ժամանակի գործունը որոշիչ նշանակությունի նման բարեփոխումի նախարարություն ստեղծելու հարցին մենք կանդրադառնանք, շնորհակալություն, քանի որ ժամանակը սպառված է, պարոն Իոնիսյան, քանի որ պարոն Սակունցը նշում են, ընդհանրապես բարեկայինը մի հատվածն է, հա, այստեղից հետևություն արդյոք պետք է ենթադրել, որ այդ մեկնարկը ռազմավարության ճիշտ տեղից չի տրված, արդյոք պետք է հենց կադրային քաղաքականությունից մեկնարկը չտրվեր։ Գիտեք, մեկնարկը տրվեց այնտեղից, որտեղից որ ամենաարագը կարող էր տրվել, եւ ամենաարագը տրվեց պարեկայինց։ Այո, տրամաբանական կլիներ, որ սկզբից ստեղծվեր ներքին գործերի նախարարությունը, հետո ստեղծվեր պարեկային ծառայությունը։ Տրամաբանական կլիներ, որ պարեկները ոչ թե 5-ամսյա կուրսեր անցնեին, այլ օրինակ երկամյա կուրսեր անցնեին, հա, ինչպես օրինակ շատ երկրներում, բայց այդ ամեն ինչը կլիներ ժամանակ, որը կորցներ մեր հասարակությունը, որովհետև ամեն դեպքում, տեսեք, եթե օրինակ երկու տարվա կուրսեր լինեին, Սյունիքի մարզ պարեկային ծառայողները պարեկային ռեֆորմը կհասներ 2030 թվականին, հա, այդքան սպասելու հնարավորություն չկար, բայց մյուս կողմից իհարկե, այսինքն պարեկային արձանագրվեց, որ հնարավորություն կա միջև նգնեի ստեղծումը պարեկային ռեֆորմը սկսել, եւ սկսվեց, եւ ինձ թվում է, որ դա ճիշտ որոշում էր միաժամանակ, բայց պետք է արձանագրենք, որ այո, ՆԳՆ-ի ստեղծումը, ազգային գվարդիայի ստեղծումը, մի շարք ռեֆորմներ բավականին ուշացան, ուշացումներ տեղի ունեցան թե օբյեկտիվ պատճառներով, թե սուբյեկտիվ։ Օբյեկտիվը դա կորոնավիրուսը հետո պատերազմներ, երկուսն էլ բավական մեծ ծանրաբեռնվածություն էր ոստիկանության համար, պատերազմին, եթե սխալվեմ, ինձ ուղեք 27 զոհեք, չէ՞ տվել կարծեմ։ 71։ Հա, ներեցեք, 71 զոհ, ճիշտ է, 27 զոհ մի հատված, 71 զոհ հատվել, բավական մեծ ստրես էր ոստիկանության համար, նաև հետընտրական իրավիճակներ ոստիկանության համար բավականին ստրես եւ ծանրաբեռնվածություն, եւ օբյեկտիվ պատճառներ էլ կային ուշացելու, բայց կային նաև սուբյեկտիվ պատճառներ։ Բայց ես կուզենամ ասել, որ տեսեք, իրականում նաև օրինակ լուրջ խնդիրներ կան հանցագործությունների բացահայտման հետ կապված։ Հիմա Հայաստանում վերջին 5 տարիների տվյալներով սպանություն կատարած անձանց միայն 27%-ն է դատարան հասել, 73%-ը դատարան չի հասել սպանությունների, եւ ես չեմ խոսում այլ հանցագործ գրանցված գողությունների, 89%-ը դատարան չի հասել, 11%-ն միայն դատարան հասել։ Այսինքն բավականին պատժյան խուսափելիության ինստիտուտը բավականին չի գործում։ Եվ այս առումով իրականում կարևոր է, որ այս ռեֆորմը նաև էֆեկտիվության վրա անդրադառնա, որտեղ այդ էֆեկտիվության պակասը հաճախ հանգեցնում է նաև այլ խնդիրների։ Օրինակ կա խոշտանգումների խնդիրը, խոշտանգումների մասին շատ է խոսվում, այդ թվում այն երևույթի, որ երբեմն խոշտանգում կատարած ոստիկանները ոչ միայն չեն պատժում, այլ ավելի բարձր պաշտոն են ստանում։ Բայց ըստ էության դա նաև նրա արդյունքն է, որ խոշտանգումը շարունակում է ոստիկանությունում լինել հանցագործությունների բացահայտման հիմնական գործիքներից մեկը, եւ իսկ դա իր հերթին նրա արդյունքն է, որ ոստիկանությունը կարողությունների խնդիր ունի, այլ կերպ հանցագործությունների բացահայտման կարողությունների խնդիր ունի։ Նույն տեսեք, օրինակ 2019 թվականին օրենքում փոփոխություն կատարվեց, եւ այն ժամանակ ոստիկանություն դրա համար շատ պայքարեց, եւ մենք էլ էինք աջակցում, որ ոստիկանությունը գաղտնալսման իրավունք ստանա, եւ ԱԱՑ-ն չունենա մոնոպոլիա գաղտնալսման։ Տարբեր պատճառներով դա բավականին ճիշտ որոշում էր, ազգային ժողովը օրենքը փոխվեց, բայց առ այսօր ոստիկանությունը դա չի իրականացել, այսինքն առ այսօր գաղտնալսման մեխանիզմը չկա, իսկ դա կլիներ մի կարևոր մեխանիզմ, որը կօգներ ոստիկանությանը հանցագործությունները բացահայտել, այդ թվում դրական կանրադառնար իմ վկայակոչած տխուր վիճակագրության վրա, այդ թվում կօգներ ոստիկանությանը, որ խոշտանգումը որպես հանցագործության բացահայտման մեթոդ
ավելի մերժվեր եւ դրա փոխարեն գային այլ մեթոդներ։ Նույն օրինակ գախնալսման կամ հեռախոսների տեղորոշման մեթոդներով։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, հարցը ձեզ եմ ուղում, ինչպես կարծագանք եք պարոն Իոնիսյանի բարձրացած խնդիրներին, ինչու է խոշտանգումը շարունակում, հա, մնալ հանցագործությունների բացահայտման մեխանիզմ եւ ինչու չի կիրառվում գախնալսման խնդրը։ Շնորհակալություն։ Խոշտանգումների թեմայով ըստ էության, երբ խոսում ենք խոշտանգումների մասին, պետք է զուգահեռներ անցկացնեմ նույն պարոն Իոնիսյանի հիշատակած վիճակագրական տվյալներին։ Երբ մենք ասում ենք սպանությունների բացահայտման զգալի տոկոսը դատարան չի ասնում, նույն խոշտանգումների ոչ թե զգալի, այլ գերակշիռ մասը դատարան չի ասնում։ Պաճառաբանությունը հասնում, որովհետև քրեական գործերն են կարճվում կամ կասեցվում։ Բայց ինչի հիման վրա են կարճվում։ Հանցակազմի բացակայության հիման վրա։ Եվ ցավոք սրտի մենք վերջին շրջանում արձանագրել ենք մեծ թվով խոշտանգումների չակերտավոր ասած դեպքեր, որոնք ընդհանրապես քաղաքացիների կողմից ոչ հավաստի տվյալների կամ իրենց նկատմամբ որոշանքի վերաբերմունքի հանդեպ դրսևորանքի արդյունք են։ Այսինքն փորձում են այդ կերպ պաշտպանել իրենց կողմ, իսկ կողմից կատարած իրավախախտման հավանականությունը։ Եվ վիճակագրությունը այստեղ միանշանակ արդեն ակնհայտ է, որ մենք շատ քիչ նվազել ենք, կտրուկ նվազել ենք խոշտանգումների թե դեպքերը եւ թե դատարանով հատկապես, որպես մեղավոր ճանաչված ոստիկանության ծառայողների թիվը։ Սա անչափ կարևոր է եւ պետք է դրա վրա առանձնահատուկ ուշադրություն դարձնենք։ Տարական դեպքեր են, երբ օրինակ բերման ենթարկելիս ոստիկան ուժ է կիրառում։ Ինչը տրամաբանական է, որովհետև շատ դեպքերում քաղաքացիները ուղղակի չեն ցանկանում ենթարկվել ոստիկանի օրինական պահանջին։ Եվ ուժի կիրառումը որոշ քաղաքացիներ դիտարկում են որպես խոշտանգում։ Ինչ վերաբերում է գախնալսումներին, կան նաև այստեղ, այո, համամիտեմ, որ միգուցե որոշակի սուբյեկտիվ հանգամանքներ էլ կային տվյալ տեխնիկայի ձեռքբերման առումով, սակայն հիմնական օբյեկտիվ էր դրա ուշացումը, նշեմ, որ արդեն գտնվում ենք գրեթե վերջնական փուլում եւ շատ շուտով մենք ունենանք նաեւ այդ տեխնիկական հագեցվածությունը, ինչը իրականում այո անչափ կարեւոր է ոստիկանության համար։ Նաեւ մի փոքր ցանկանայի անդրադառնալ քննարկվող թեմաներից այլ բարեփոխումներին, բնականաբար այն ողջ ծավալով չի ընթանում, որը որ կարելի էր պատկերացնել, բայց հանցագործությունների տարբեր ուղղությունների դեմ պայքարում ունենք նոր մոտեցումներ։ Դիցուք կարող եմ նշել համացանցի միջոցով կատարվող թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի նպատակով քրեական ոստիկանությունում ստեղծվել է առանձին բաժին, կամ ընտանեկան բռնության դեմ պայքարի նպատակով արդեն իսկ օրենսդրական նախաձեռնություն կա ստեղծ ներդնելու տեխնիկական միջոցներ, ձեռնաշղթաների նման այդ հատուկ սարքերն են, որը հնարավորություն կընձեռի մեզ առավել արդյունավետ մոնիտորինգի ենթարկել եւ կանխարգել բնույթի գործողություններ կիրառել։ Եվ սրանք բացառիկ դեպքեր չեն։ Ամբողջական են, իհարկե ոչ, բայց շարունակում ենք։ Շատ հակիրճ պարոն Սաքոնց կխնդրեմ անդրադառնաք, որ արդյոք հիմնավորված էին, արդարացված էին պարոն Ֆիդանյանի ներկայացրած փաստերը, հա, որ խոշտանգման մասով, քանի որ դուք եւս զբաղվում եք խոշտանգում, որտեղ դա ամենածայրը է բանն, հա, նաեւ վատ վերաբերմունք եւ նաեւ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք։ 2022 թվականին 58 հաղորդումներից խոշտանգում վատ վերաբերմունք մի գործ արգնացել դատարան, 36 թե 38-ը ընդհանրապես կարճվել է։ Տեսեք ինչու՞ է խնդիրը։ Հարցը տեղափոխել քաղաքացիների կողմից ոչ պատշաճ կամ անհիմն բողոքների վրա ճիշտ չի, որովհետև ես բերում եմ կոնկրետ փաստ։ Եվ անպայման չի զուտ, չնայած մարտիկ յուղին բերեցի։ Առնվազն 18 հոգի ծեծել ջարդել են։ Հիմա այստեղ իմ համոզմամբ քրեական գործի հարուցման կամ չհարուցման կամ կասեցման կամ հանցագործների չբացահայտելու կազմ կա, դրա մասին չխոսքը։ Եթե կա կասկած ոստիկանության, դա պետք է լուրջ ներքին ծառայողական քննություն գնա, եւ պետք չի սпасել քրեական գործի ավարտին, հա, եւ դրա հիման վրա ասենք թե այն մարդը, որը բարեվարք պահվածք չունի եւ անհարգալից, չպետք է մնա։ Հիշատակենք բանը, բողոքի ցույցերը։ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիական ազատության հրապարակում ցույց են անում այդ ոստիկանները, որոնք այդ մարդկանց բերման են ենթարկել, եթե շահունակում են ծառայել, դա նշանակում է ինքը հանրային վստահություն նվազում է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին նույն թեմայով, հա, կապ չունի թե ինչ թեմայով, եւ որ բերման են ենթարկում անհիմը,
Ինչ նշանակում օրինական բան։ Մարդիկ կանգնացին իրենց պլակատներով պաստառներով կանգնացին, որևիցե խախտում չեն կատարել։ Եվ այդ կատարող այդ գործողություն կատարողների կատարողները շարունակում են մնալ ուրեմն ոստիկանության ծառայությունում։ Ես մի անգամ եմ ունեցել հնարավորություն պարոն Ֆիդանյան կարգապահական հանձնաժողովում կազմում ընդգրկվելու զարմանալիորեն այն ժամանակ կառավարության որոշմամբ էր նաև հասարակական կազմակերպությունները, հետո ինչ ասեցին կարգավիճակը արդեն ոստիկանապետի հրամանով։ Պետք է փոխվի կարգապահական հանձնաժողովի կազմը, պետք է հաստատվի կառավարության որոշմամբ, եւ դա պետք է լինի բազմամասնությամբ եւ բավական լուրջ ներգրավմամբ։ Նույն ոստիկանը, որը ցույցերի ժամանակ խախտումներ էր կատարում, մի քանի անգամ առնվազն ես տեսել եմ կարգապահական դժվար ենթարկում, բայց դա շահունակում է, այսինքն այս անպատժելիությունը խախտումների կամ չնայման չխոշտանգումների անհարգալից վերաբերվում ոչ օրինաչափ գործողությունը հիմքավոր մարդուն ընդհանրապես հեռացնես, որտեղ չի կարելի ինքը, այտեսեք, այն պատկերները, որ ես թվարկում եմ, եւ այն բարեփոխումները, գիտեք, մարդկանց մոտ բանկա աչքի սովորություն կա, էլի, կարող ես շատ-շատ լավ բաներ անես, բայց արանքում այդպիսի գործողությունները, որոնք չեն բանը մեն անպատիժ ստվերում են, որտեղ աչքի ազառում աղաղակող այդ ձևի խախտումները, որի հետ կապված ինչքան ուզում ենք հիմա համոզենք, բարեփոխվելա իրապես բարեկան եւ այլն, չի համոզում, համոզի չի թվում, հա, այստեղ հետևողականության եւ համակարգային մոտեցման մասին է խոսքը։ Չի կարելի մարդը, որը կատարելա նման ապօրինի գործողություն, որը քրեոյին պատժելի գործողություն չի, օրինակի համար, հա, բայց ինքը անհամատեղելի է իրավապահարանի ներկայացի պահվածքին, շառնակի ծառայությունը, սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, ինչու են նման անձինք շառնակում ծառայությունը եւ արդյոք ոստիկանության ներսում կա այդ կամքը բարեփոխվելու, հա, ենթահարց որպես պարոն Սաքունցը ինչպես իր խոսքում նշեց, հա, բարեկային ընդհանրը մի հատվածն է, մշտապես բարձրաձայնվում է այն խնդիրը, որ հին կադրերով նոր բարեփոխում հնարավոր չէ անել, խնդրեմ։ Ըստ էության կադրային հարցի առնչությամբ հին կադրերով բարեփոխում անելը բավականին հարաբերական է, ինչու, որովհետև բարեփոխում ասելով, այո, բացառապես որոշակի տեխնիկական կամ որոշակի կառուցվածքային փոփոխությունները միանշանակ է, որ չեն բերելու բարեփոխման։ Առաջին հերթին հենց մենք ինքներս պետք է ընկալենք եւ առաջինը մենք ձգտենք դեպի այդ փոփոխությունները դրական առումով։ Ինչ վերաբերում է շարունակում են ծառայել կամ չեն շարունակում ծառայել, պետք է փաստեն, որ բոլոր դեպքերով, բացառապես բոլոր դեպքերով, երբ ունենում ենք տեղեկատվություն, միանշանակ ծառայողական քննություն իրականացվում է։ Դրա մասին որևէ խոսք լինել անգամ չի կարող։ Եվ պարբերաբար մենք ներկայացնում ենք նաև ծառայողական քննության արդյունքները, թե կոնկրետ դեպքերի հետ կապված եւ թե նաեւ ընդհանուր առմամբ վերցված, եւ յուրաքանչյուր տարվա նաեւ ամփոփման ընթացքում մենք ներկայացնում ենք, թե քանի ծառայող է դուրս ստացել, քանի ծառայող է ազատվել զբաղեցրած պաշտոնից։ Միանշանակ այդ ազատվածների թվում նաեւ այնպիսի անձիք են, որոնք ցուցաբերել են ոստիկանին ոչ վայել պահվածք տարբեր իրավիճակներում։ Սակայն երբ մենք խոսում ենք կրկին պետք է անդրադառնան վերաբերմունքի կամ տարատեսակ այդ մոտեցումների մասին, այստեղ մի անչափ կարևոր հանգամանք կա, որը բնավ չի արդարացնում ոստիկանների այն գործողությունը, որոնք որ ոչ իրավաչափ են կամ հակօրինական են կամ դուրս են էթիկայի կանոններից։ Բացառապես վերցնել եւ ոստիկանությունը բարեփոխել եւ պահանջել, որ այն լինի բարեփոխված, իսկ հասարակության մնացյալ մասը շարունակի այդպես գործել, դա հնարավոր չէ։ Ոստիկանությունը հասարակության մի փոքրիկ, թեկուզ եւ, բայց բջիջն է։ Պարոն Ֆիդանյան, տեսեք ինչն է այդ արդյունքը, միշտ հասարակության վրա մարդկանց, իհարկե համաձայն եմ այն իմաստով, որ կրթական, հա, բայց նաեւ մնացած պետական մարմինների, որտեղ ամբողջ խնդիրը բարձել ոստիկանության վրա, երբ որ կա սոցիալական, քաղաքական, հա, շատ-շատ հարցեր, հա, օրինակի համար տեսեք, մենք ընդունեցինք օրենք քրեական ենթամշակույթի դեմ պայքարի, չնայած ես կանվանեի հակամշակույթ, որտեղ ինչ անշատ ենթամշակույթ, հա, ինչքանով է ինքը արդյունավետ, ինչքանով է հետևում եւ ով որն է այդ մարմինը, որը հետևում է այդ օրենքի կատարումը, որտեղ ընդ քրեական պատասխանատվության մասին չպետք է խոսքը գնա, խոսքը գնա, տեսեք, տարական ասենք ոստիկանը ոնց է իրան պահում, ինչպես է իրան դրսևորվում, որտեղ քաղաքացին իրավունք ունի խախտի, ոստիկանը իրավունք չունի խախտի, այստեղ կա այս մոտեցումը, հետևաբար մենք ասենք, թե գիտեք ոնց է
Լինա որ քաղաքացին չխախտեն, ոստիկանություն է պետք չէր։ Բայց եթե այդ տրամաբանությունը էլ ինչի՞ համ, եթե մենք ջանքերը գործադրելու ենք, որ քաղաքացիները կարգ չխախտեն եւ այլն, դա վրա դնենք ջանքերը, դեպքում ոստիկանության ոչ թե պահենք, դատարան պահենք եւ այլն, գնանք սկսենք, բայց այդպես չի լինում, չէ՞։ Այսինքն, այստեղ խնդիրը վերաբերում է, որ որոշում կայացնողները կամ պաշտոնատար անձը, կապչին շարքային թե բարձրացիան, նրա գործողությունները մեկ անձի վրա չեն տարածվում։ Նրա գործողությունները տարածվում են շատ-շատ մարդկանց վրա։ Մեկ անձի գործողությունը քաղաքացու, դա միայն իր կամ փոքր նեղ շրջապատի, ցանկ անհամաչափեն, հա, պատասխանատվության աստիճանը։ Ես գիտեք ինչ կառաջարկի օրինակի համար, բարևարկություն, մենք որովհետև վեթինգի մասին խոսում ենք։ Իդեպ հին ու նոր կադրերի մասին, որովհետև այդ շատ բան է, շատ կասկածելի այն իմաստով, որովհետև ինքը ճիշտ մոտեցում չի։ Դու ոչ թե պետք է մոտենաս հին ու նոր, այլ բարևարկության որոշակի ֆիլտրով անցկացնես։ Օրինակ, համար կապերը քրեական աշխարհի հետ կամ ազգակցական եւ այլն, ունեցվածքը, վերջնաշու հայտարարագրերի եւ այլն, ինչ, որովհետև երկիրը ինքան փոքր է, բոլորը գիտեն թե ով ինչով է ապրում, ինչով է շնչում, չէ՞, ենթադրենք։ Եթե մարդը ամբողջ կյանքում բացառապես միայն եղել է, ուրեմն պաշտոնատար անձ կամ ոստիկանության ծառայող, եւ ունի որոշակի, հա, իր ունեցվանը պաշտոնական եկամուտներին համեմատ անհամեմատ ունեցած, եւ դա պաշտոնավորումը շարունակում է, չէ՞, ինքը չի ընկալվում, ինքը վստահություն չի առաջացնում։ Այսինքն, խնդիրը այս ձևի հարցերի մեջ է, որը այս բարեփոխումների շրջանակում, որի մասին խոսում ենք, չի տեղավորում այդ հարցերի լուծումը, սրա մասին է խոսքը։ Մենք, այսինքն, ունենք ինստիտուցիոնալ, ունենք կառուցվածքային, ունենք բարեվարկության հետ կապված եւ դրա կիրառման մեխանիզմների ձևավորման անհրաժեշտություն, որովհետեւ մի բան դու ստեղծես, հիմա պարեկանները ոնց որ ձևավորվելը գցել ենք դաշտը, հա, բայց այդ մարդիկ ընդհանրապես պետք է պարբերաբար 5 ամիս, օքեյ, բայց պարբերաբար վերակրթության եւ նաեւ վերահսկողության, նաեւ աչակցության, բայց քնչական մարմինները ոնց կարան ընդհանրենք, այդ քնչական մարմինը ասում եք, որ եթե բարեվարկություն չեն անցես, դուք ինչ չեն ասել, ապօրինի գործողության դեպքում ասենք, թե ինքը քրեական պատասխանության կամ վարչական պատասխանության չի ենթարկվում, ծառայական քննությամբ նկատողություն եւ այլն չի բերում այդ վստահությանը, որ անպատժելիությունը վերանում է, հասկանում եք, այսինքն հողում անել զուտ թղթի վրա, այդ թղթի վրա ասածը ֆորմալ է, ֆորմալ մոտեցումն է, խոսքը բովանդակային մոտեցման մասին է խոսքը։ Ես առումով մի բան ասեմ, իրականում նախ պարոն Ֆիդանյան, ցավոք սրտի եղել են դեպքեր բոլորովին վերջերս, որ ծառայական քննություններ չիրականացվեն ակնհայտ դեպքերով, ընդ որում մեկ այդ ակնհայտ դեպքերով նույնիսկ դիմել էինք, խնդրելով ծառայական քննություն անցկացվեր, հանրային աղմուկ էր բարձրացրել, մենք էլ դիմել էինք, բայց ձեր գոլեգա պարոն Ցուցուլյանը պատասխանել էր, որ ոչ ծառայական քննություն չի լինելու։ Մի քանի ամսվա պատմության մասին է խոսքը, որ ուղեկցող ճանապարհային ոստիկանության ուղեկցող գումարտակի ծառայողները շատ անհարգալից կերպով քաղաքացիների հետ խոսում էին, նենց անհարգալից, որ ես հիմա ինձ թույլ չեմ տալ այդ լեքսիկոնը ստեղ օգտագործել։ Բայց ծառայական քննություն չեղավ։ Ես ճիշտ ասած, շարունակելով սակունց միտքը, ես կուզենայի ասել, որ իրականում ամենակարևորը ոչ միայն ոստիկանությունում, այլ Հայաստանի բոլոր երևի ուժային կառույցներում ամենակարևորն այն է, թե ինչպես են ընտրվում կադրերը եւ որն է կադրերի առաջադիմության առաջխաղացման չափանիշները։ Որովհետև եթե կադրերի առաջխաղացման չափանիշները խնամից անոտ բարեկամով են, այդ համակարգը ոչ մի լավ տեղ չի կարող հասնել։ Անկախ նրանից, թե ինչ կառուցվածք ինքը ունի, անկախ նրանից ինքը նախարարություն է, թե նախարարություն չի, թե ինքը ոնց է, բայց եթե կադրերի համար առաջադիմության, առաջխաղացման նորմալ չափանիշներ են լինում, օրինակ ինքը հիմնա, որ եթե ինքը լավ ծառայի, եթե ինքը պարկեր ծառայի, թե ինքը ինքնակրթվի, եթե ինքը ինքն իր վրա աշխատի, ինքը զարգանա, գնա, չգիտեմ, նոր դասընթացներ էլ անցնի, բարեխիղճ ծառայի, չգիտեմ, լավ ավելի շատ հանցագործներ բռնի կամ այն ֆունկցիան, որ ինքը պետք է անի, այդ ֆունկցիան ավելի լավ կատարի, այդ դեպքում ինքը կգնա ավելի բարձր պաշտոնի։ Մենք կունենանք բավականին փոխված տրամաբանություն, բայց եւ տրամաբանությամբ համակարգ եւ շատ ավելի էֆեկտիվ գործող համակարգ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ երբ որ
մի ծառայող տեսնում է, որ ինքը կարող է լավ ծառայում, շատ լավ է իր գործանում, բայց կողքից մեկը, որ վատ ծառայող է, բայց ինչ-որ խնամի ծանոթ բարեկամունի կամ կաշառք տվեց կամ ինչ-որ պատճառով գնաց ավելի բարձր պաշտոնի, այս լավ ծառայողը կամ դադարում է լինել լավ ծառայող, ասում է, դե ես էլ ուրեմն նրապես դառնամ, եւ ինքն էլ է դառնում կոռուպցիոներ, տարբեր իմաստներով, թե կուզ նեպոտիզմի իմաստով կոռուպցիոներ, կամ ինքը թողում է համակարգը դուրս է գնում մասնավոր մասնավոր ինչ-որ մի տեղ աշխատում, կամ թե չէ լճանում անթարապես, ասում է, դա ինձ մեկա, եւ այս խնդիրը հայաստանի բոլոր ուժային կառույցներում կա, նույնիսկ ինչ որ առումով ոչ միայն ուժային կառույցներում, բայց ուժային կառույցներում շատ արտահայտված է, շատ կարևոր է սա փոխել, եւ ես հույսով եմ, որ նախարարության ստեղծմամբ սա ինչ որ առումով բնակացեմ, մի բան եմ ասեմ, շատ հիերարխիկ ձեւի կառույցներում այդ բարեխիղճ ծառայության հիման վրա մարդու աշխատանքը գնահատել եւ կանխատեսելի լինի ճանապարհին, քարտեզ ինքը իմանա որ դա է, հա, դա կարևոր երաշխիքն է այդ աշխատի։ Եթե դրան փոխարինում է քծնանքը, իրապես պարզ եմ ասում, սովորական քծնանքը, հա, չգիտեմ կրապաշտություն ասեմ, թե ինչ ասեմ, հա, որ դա ինքը մտնոլորտի աղճատում է, այսինքն այստեղ բանի համազգեստի, իրապես ես գիտեմ, որ ոստիկաններ կան, որ իրանց համազգեստը, իրանց էությամբ, հա, որ պատշաճ օրինապահ որ ոստիկանության գործը սիրում են, հարգում են, հա, չպետք է կոտրել այդ մարդկանց, հա, այստեղ սրանք պետք է բանանեն, բովանդակության մտնոլորտի որոշողները լինեն, երբ որ իրանք որոշողները չեն լինում, դուրս են մղվում, եւ այստեղ գնում է բոլորին այլ նշված այդ տարբեր ուրեմն գործոններ, որոնք իրենց դա կոռուպցիա է։ Կոռուպցիան անպայման չի, որ բանը փողով եղնի կամ բան, դա հենց տիպիկ կոռուպցիա է, հովանավորությունը կոռուպցիա է, ընկերական բարեկամական կապերի հիման վրա պաշտոնական առաջխաղացում կոռուպցիա է։ Մենք պետք է, իհարկե լավ է, որ մենք անցել ենք այս բնույթի կոռուպցիայի խնդիրների քննարկմանը, հա, ոչ թե այն չնայած նրանք էլ կան, բայց սա չի անհամատեղելի բարեփոխումի համար։ Շնորհակալ եմ, պարոն Ֆիդանյան, ձեր արձագանքը այո, հակեր չանցնեք։ Այո, ըստայության նախ ծանոթ բարեկամով նշանակման առումով կարծում եմ միանշանակ համաձայնվեք, որ ոստիկանությունը համայն դեպս վերջին շրջանում ոչ թե գրեթե այլ բացառվում է դա։ Ինչ վերաբերում է դա այլ քննարկման հարցը, ինչ վերաբերում է մոտիվացիային, այս պայծառությամբ պետք է բացահայտեմ, որ մի քանի ուղղություններով աշխատում ենք, մասնավորապես արդեն պատրաստվում ենք ներդնել էլեկտրոնային ստուգարկների ատեստավորման համակարգ, որը հնարավորություն կընձեռի ստուգել տվյալ ծառայողի ոչ միայն մասնագիտական գիտելիքները, այլև բարևարկությունը։ Մենք այդ փորձը ի դեպ որոշակիորեն վերցրել ենք հենց բարեկային ծառայողների ընդունելության այդ փորձից, եւ այդ ստուգարկի արդյունքում նախատեսվում է հետագայում թե տվյալ ծառայողների առաջընթացի հետ կապված հարցերը, և թե նրանց հետագա գործունեությունը չէր կարելի, որովհետև բարեկային ծառայության ռեֆորմը ինքը իր ռեսուրսների առումով բավականին մեծ է, մենք նույնիսկ լսարանային առումով կրթահամալիրում բարեկային ծառայության այս փուլում, յուրաքանչյուր փուլում գրեթե սպառվում է մեր այնտեղի ունեցած ռեսուրսները, դա առաջինն է, և բացի այդ ունենք նաև այլ հրախուսման մեթոդներ եւս, դիցուկ ունենք ոստիկանության պետի հրաման, որով առանձնապես ծանր կամ հասարակական հնչեղություն ունեցող հանցագործությունների բացահայտման համար բավականին բարձր նյութական դրամական պարգևատրում է նախատեսված։ Ինչո՞ւ ասանում ներքին զորքերի ծառայողը։ Ա ներքին զորքերի ծառայողը բավականին ցածր 120,000 դրամին։ 120,000։ Հիմա Բացակուց այդ հարցը արդեն կներեք, բայց մենք բնականաբար շատ կուզենանք, որ թե ներքին զորքերի եւ թե ոստիկանության պետության քաղաքական կամքի մասին ցուցանիշներից մեկը, տեսեք, մենք պետքա մի գործոնը չնայինք, 120,000 դրամ ներքին զորքերի ծառայող, հա, որը կգնա ճակատամարտ առաջիկից, որը կգնա ամենատ, դա ուղղակի անհարգալից անարժանապատի վերաբերմունք է, մարդիկ, որոնք գիտեք, պարապում են եւ այլն, հա, հիմա դու ինչ ուս բարեվարկությունս մեզ արա, ինչ գիտելիք ուզում ես ստեղծի, 120,000 դրամ հիմա դա անհամատեղելի է որակյալ մոտիվացված ոստիկանություն ունենալու համար, հիմա այս գործոնները ախուսափելիորեն վերում են հենց
չլուծված այդ գործոնները, նաև դրանի մասին բարեկայինի ռիսկի տակ է դնում, ընդհուպ միջև կարա լինի տարբերակված մոտեցում, չէ՞ մարդկանց մոտ, որտեղ դա խնդիր կա մարդը ծառայում, ասում է եւ այլն, ես էլ իմ գործն եմ անում լավ, հա, բայց այս բարեկայինի աշխատավարձությունները, աշխատավարձը, այդ անհամաչափությունը նաև կարա խտրական վերաբերմունքի, վատ վերաբերմունքի, հա, այդ բացասական նաև մտնոլորտի բան եղնի։ Սա գործունեության որոնք այստեղ կառավարության արդեն մոտեցումը հստակ կա, պարոն Սահակյան, որ հաջորդ տարվանից հնարավորինս արագ տեմպերով, բայց այդ մարդիկ միշտ տարվա վերջը պետք է ապրեն, չէ՞։ Ամեն դեպքում ուղղակի երկրորդելով նաև պարոն Ֆիդանյանին նշեմ, որ ես լիովին համաձայն եմ պարոն Սահակյանցի դիտարկումների հետ առայն, որ իրապես, եթե մարդը ստանում է 120 000 դրամ կամ 130 000 դրամ, ակնկալել նրանից այնպիսի որակյալ աշխատանք, որը պետք է հատկապես ոստիկանության զորքերի պարագայում իրականացվի, մեղմ ասած այս տեսանկյունից ընդունելի չէ։ Ընդ որում այս փաստը հաստատվել է նաև ոստիկանության բարեփոխումների խորհրդի նիստի շրջանակներում և նաև վարչապետից ունենք հանձնարարական, որ պետք է այս հարցը վերջնականապես լուծվի և մենք հասկանանք, որ ոստիկանության համակարգում, եթե կան այնպիսի աշխատակի որոնք բուն ոստիկանական եւ առավել վտանգավոր աշխատանք ենթադրող ֆունկցիան իրականացնում, նրանք պետք է առնվազն միևնույն մակարդակի վրա դիտարկվեն եւ ըստ այդմ աշխատավարձային քաղաքականությունը պետք է համահունչ լինի։ Համաձայն եմ, որ եթե մենք բարեկային ծառայության տեսանկյունից բավական բարձր աշխատավարձ ենք նախատեսել, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներից ելնելով, ոստիկանության համակարգում մնացած աշխատակիցները կարող են կամ խանդով վերաբերել այս ծառայությանը, կամ ինչու ոչ արդեն սկսել որոշակի այո, դժգոհություններ առաջանա եւ սա կդատապարտի նրան, որ մենք ոստիկանության ոլորտում բարեկային ծառայությունը կունենանք որպես բարեփոխումների կղզյակ եւ հետագայում չեն կարողանա տարածել ռեֆորմը ամբողջ ոստիկանության համակարգում։ Սա էր հենց նպատակը, որ ինչպես ես նշեցի, առաջամարտիկը կարելի ասել բարեփոխումների բարեկային ծառայությունն է, բայց եւ մենք շահունակելու ենք ոստիկանության ոլորտում մնացյալ ուղղություններով բարեփոխումների իրականացումը։ Եթե մենք ամբողջովին չավարտենք սա, մենք դեռևս մեր արժեվ դրված նպատակը նվաճած չենք համարի, որովհետեւ նույն ոստիկանության զորքերի պարագայում մենք լուրջ խնդիր ունենք, ընդ որում կառավարությունն այս տեսանկյունից հստակ ռազմավարությամբ նախատեսել է, որ այո, խնդիրներ կան ոստիկանության զորքերի պարագայում, խնդիր կա այն տեսանկյունից, որ ոստիկանության զորքերի ներկայացուցիչը եւս պետք է գիտակցի, որ ոչ թե ուշք իրարող միայն գործիք է ոստիկանության զորքերի ներկայացուցիչը, այլ ոչ բռնի եղանակով հասարակության հետ բանակցային ճանապարհով տարբեր իրավիճակները հաղթահարող կերպարը ստեղծության պետք է ունենա։ Գիտեք ոնց, մենք խնդիր չունենք, վիներուսում չէ, մենք որտեղ պետք է բան անենք, հա, արձագանք ենք, հա, անպայման մենք խոսում ենք, լրացնում ենք, հա, եւ ժամանակի ֆակտորը ինչքան գիտենք, ինչքան կարեւոր է։ Այդ ռեսուրսները, որ բավարար չեն, մենք պետությունը ունի բավական ոչ միայն ոստիկանության ակադեմիայում, այլ նաեւ տարածքի ուսուցումը կազմակերպելու։ Խնդիրը կոնցեպտուալ բանի մասն է խոսքը։ Բայց հիմա քաղաքացին, հիմա տեսեք, պատգամավորին 250 000 դրամ զուտ ավելացնում են, 250 000 դրամ։ Ինչի՞ մար կազմակերպական ինչ-որ խնդիրներ լուծելու համար, չէ՞, այն էլ հաշվետվություն չեն ուզում տան։ Չգիտեմ, ճանապարհածախսերն ունեն, չգիտեմ, բանի ինչ-որ միջոցառման կամ բան, 250 000 դրամ։ Այդ քաղաքական կամքի տեսակետից անհամաչափ է, երբ որ դու 120-130 000 տալիս ես ոստիկանին, ես բանին, հա, մի մասին։ Իսկ ավելացնում ես 250 000 դրամ ազգային ժողովի պատգամավորի ոչ թե աշխատավարձը, այլ ուղղակի գրպանային ծախսեր, որ ինչ-որ, հասկանու՞մ եք, սա այդ քաղաքական կամքի անհամաչափ, ես չասեմ, անտրամաբանական մոտեցման մասին է խոսքը։ Ու այն դեպքում է միաժամանակ ներքին զորքերին ուղարկես, ասենք թե բանը, ծառայողներին բանը, ցուցարարների հետ հարաբերվելու, որ ընդհանրապես չպետք է լինի։ Ընդհանրապես չպետք է լինի։ Այսինքն այստեղ ով է որոշում կայացնում, ինչ են այդպես անում, երբ որ բարեկային ծառայությունը ստեղծված այնց մարդկանց հետ աշխատելու։ Բարեկային ծառայության նույնիսկ ստեղծման օրվանից նախատեսված էր, որ իրենք ծառայությունը իրականացնելու մինչև 10 հոգանոց անձանց հետ։ Դրանից ավել, ցավոք մենք տեսեք, ըստ էության բարեկային ծառայության ստեղծման բարեկապահակետային ծառայությունը վերացրեցինք, որը որ պետք է արդեն իրականացներ հենց ցուցարարների հետ շփումները եւ անվտանգության ապահովումը, հետեւաբար միակ ծառայությունը, որն այսօր կարող է իրականացնել տվյալ գործառույթը, դա զորքերն են, որը արդեն բարեփոխվելու արդյունքում ունենալու են գվարդիա եւ առավել ուսումնասիրական ֆինանսական միջոցներ կան։ Ուղղակի ֆինանսական միջոցները կառուցվածքային առումով պետք է ուղղել եւ զուգահեռ այն համակարգային բարեվարկություն, վեթինգ եւ այլն, այնտեղ, որը առաջնային է մարդկանց հետ։ Ես ամենուր պատգամավոր չեմ տեսնում, բայց հաճախակի տեսնելու եմ բանին, ոստիկանին։ Եվ սա է ամբողջ խնդիրը, հա, եւ հիմա
Դա ձեր ես հասկանում քաղաքական որոշման կայացնողների եւ այլն, բայց սա մենք պետք է սա արձանագրենք։ Եվ դա պետք է բաշխաձայնենք։ Աշխատավարձը բնականաբար պիտի լինի։ Մենք մենակ չասեցինք աշխատավարձը։ Աշխատավարձը բնական Երևանում ավելի քիչ բարեկ կա, քան կար միջև ռեֆորմը, միջև 21 թվականի հուլիսի 7-ը ճանապարհային ոստիկան պլյուս ՊՊՑ ծառայող։ Ին ավելի քիչ են, քանակը պակասել է, բայց ավելի քիչ քանակով ես արդեն ասացի, թե ինչ ավելի էֆեկտիվ են իրանք գործում, ու բնականաբար նաև ստանում են ավելի մեծ աշխատավարձ։ Այսինքն ես չեմ ուզում ասեմ ավելնորդ մարդկանց, բայց մարդկանց, որոնց ֆունկցիաները տարբեր պատճառներով կարելի է պակասացնել, օպտիմիզացնել։ Հա, որովհետև մարդկային առավելևս մենք մարդկային ռեսուրսներով բավականին սահմանափակ պետություն ենք։ Եվ չի կարող մեզ շքեղություն թույլ տալ ունենալ ավելնորդ մարդիկ։ Հա, հիմա տարբեր տեղեր, եթե ես սխալվեմ, ինձ խնդրում եմ ուղեկ, ոստիկանության մարզային վարչություններում, ամեն մարզային վարչությունում 53 հոգի, 53 հաստիկ վարչական աշխատող կա։ Ես դժվարությամբ եմ պատկերացնում 21-րդ դարում, եւ ես ոնց հասկանում եմ, այդ թիվը գալիս է ավելի նախատեխնոլոգիական դարաշրջանից։ Տեխնոլոգիաների զարգացմամբ այդ մարդկանցից շատերի արածները ընդհանրապես կարիք չկա, որ ինչ-որ մեկը անի, բայց այդ հաստիկները դեռևս կան, նականաբար այդ հաստիկները պետք է կրճատվեն եւ դա տեղի ունենալու էլի, ոնց հասկանում, բայց նաեւ աշխատավարձը բարձրացվի, որպիսի լինեն աշխատողներ, ումից կար աշխատողներ, ծառայողներ, ումից կարելի է ակնկալել, պահանջել լավ էֆեկտիվ աշխատանք, ուրիշ բնականաբար պայմանները ապահովելով ոչ միայն աշխատավարձը, բայց նաև չլինեն ավելնորդ աշխատողներ։ Շատ լավ, շնորհակալ եմ, ժամանակը սուղ է, խնդիրները շատ են։ Այդուհանդերձ իշխանությունը մտադիր է ոստիկանություն, արտակարգ իրավիճակների նախարարություն, միգրացիոն ծառայությունը միավորել եւ ներքին գործերի նախարարություն ստեղծել։ Տիկին Սարգսյանը խնդրեմ մանրամասներ ներկայացնել, կառույցը կլինի քաղաքական հաշվետու ազգային ժողովին, ինչ կփոխվի, եթե ոստիկանությունը դառնա քաղաքական կառույցի մաս, խնդրեմ։ Տեսեք, այս պայծառությամբ մեր հիմնական խնդիրն այն է, որ բարձրաձայնում ենք բոլորս, ոստիկանությունը ստեղծության չի կարող լինել իր ոլորտի համար քաղաքականություն եւ նա ժամանակ մշակող եւ քաղաքականություն իրականացնող մարմինը, բայց այս պայծառությամբ մենք ունենք այդ երկու ֆունկցիաների մեկտեղում եւ նույն մարմնի շրջանակներում, որը դասական առումով ոչ ճիշտ մոտեցում է կարելի ասել, որովհետեւ այդ տարանջատումը պետք է ամեն դեպքում լինի։ Ըստ այդմ ներքին գործերի նախարարությունը կգա հաղթահարելու այս խնդիր եւ կլինի ոլորտի քաղաքականության մշակման համար պատասխանատու քաղաքացիական նախարարությունը եւ ոստիկանությունը արդեն կլինի այն իրականացնողը քաղաքականություն, որի մշակման, որի համար արդեն քաղաքականություն մշակել է տվյալ նախարարությունը։ Սա թույլ կտա նաեւ լուծել հետեւյալ խնդիրը. ոստիկանության գործունեությունը ստեղության կտեղափոխվի արդեն խորհրդարանական եւ քաղաքացիական վերահսկողության դաշտ, որովհետեւ այս պահիդրությամբ ըստեղության ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է, որը դասական առումով, եթե նայում ենք նաեւ միջազգային պրակտիկան, ըստեղության կառուցվածքային տեսանկյունից ճիշտ մոտեցում այդքան էլ չէ, եւ հետեւապես թե կառավարության ծրագրում եւ թե նաեւ ոստիկանության բարեփոխումների ռազմավարության մեջ հստակ արձանագրված է, որ մենք այս խնդիրները հաղթահարելու նպատակով պետք է ունենանք նախարարություն, որը պատասխանատու կլինի ոստիկանության քաղաքականության մշակման համար, եւ նախարարը կլինի նաեւ քաղաքական պատասխանատուն ոստիկանության գործունեության համար, իսկ ոստիկանապետը արդեն ծառայողական պատասխանատվությունը կկրի։ Եվ այստեղ արդեն հստակ դերաբաշխումը կլինի թե քաղաքական պատասխանատուի եւ թե ծառայողական պատասխանատուի։ Վերջին զարգացումներով մենք ըստ էության փոխեցինք ներքին գործերի նախարարության ձևավորման սցենարը, եւ այստեղ նաեւ ռեֆորմի մաս կազմեց նաեւ արտակարգ իրավիճակների նախարարությունը, բայց պետք է հստակ նշեմ, որ սա պարզապես երեք կառույցների տեխնիկական միավորում չէ։ Գաղափարական առումով հստակ է այն, որ մենք ցանկանում ենք աղետների տարբեր այլ ճգնաժամային իրավիճակներում ունենալ մեկ նախարարություն, որը մեկետից արդյունավետ կառավարում կիրականացնի եւ ըստ այդմ ոլորտային քաղաքականություն կմշակի։ Մեծ թե փոքր կապ չունի, բայց ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ միգրացիոն ծառայությունը ըստեղյալ բախվում են տարբեր ճգնաժամային իրավիճակների եւ հետեւապես շատ կարեւոր է ունենալ մեկ կետից կառավարում եւ մեկ միասնական քաղաքականություն։ Փաթեթը այս տարի արդեն իսկ դրվել է հանրային քննարկման, մենք վերջերս մեր գործընկերների մասնակցությամբ ունեցանք ամփոփիչ հանրային քննարկում, ըստ էության փաթեթի վերջնական տարբերակը ներկայացվել է կառավարություն եւ կարծում եմ առաջիկայում մենք արդեն կառավարության շրջանակներում կունենանք քննարկումներ փաթեթի շուրջ, որպեսզի օրենթե աշնանային նստաշրջանում կարողանանք առաջին ընթերցումը ունենալ տվյալ արդեն օրենսդրական փաթեթի։ Գործընկերներս բազմաթիվ խնդիրներ բարձրաձայնեցին
ոստիկանության ոլորտի, եւ այս փաթեթը նաեւ միտված է նրան, որ շատ հստակ լինեն այդ խնդիրների լուծման ուղղությունները։ Ակնկալել, որ ներքին գործերի նախարարության ստեղծման այս փաթեթով ամբողջական խնդիրները լուծել, դա միանշանակ չի կարող լինել, որովհետեւ սրան հաջորդելու է անցումային որոշակի ժամանակահատված, որտեղ թե մենք, այսպես ասենք, դիպչելու ենք ոստիկանության կառուցվածքին եւ ըստ այդմ հանելու ենք կառուցվածքից այն բոլոր ստորաբաժանները, որոնք ոչ թե ավելորդ են, ես այդ բառը չի ընտրի, այլ գոնե թե ոստիկանական հիմնական ֆունկցիային չեն առնչվում։ Եւ հետեւապես մեր ոստիկանության գործընկերներին չպետք է ծանրաբեռնենք տվյալ ֆունկցիաներով։ Խոսքս մասնավորապես իրավաբանական վարչությանն է վերաբերում, կամ կադրերի ստորաբաժանմանը, կամ լրատվական ստորաբաժանների, եւ այս բոլոր աջակցող ֆունկցիաները ստեղծյալ բոլոր միավորվող 3 հիմնական ենթակապետական մարմինների դեպքում կտեղափոխվի ներքին գործերի նախարարության տիրույթ։ Եւ ըստ այդմ թե փրկարար ծառայությունը, թե ոստիկանությունը եւ թե նաեւ միգրացիոն եւ քաղաքացիական ծառայությունը կկենտրոնանան իրենց հիմնական ֆունկցիաների վրա։ Այս կառուցվածքային փոփոխությունները թույլ կտան նաեւ լուծել գործընկերների բարձրաձայնած աշխատավարձային քաղաքականության հետ կապված հարցերը եւ ոչ միայն աշխատավարձային։ Սոցիալական մնացյալ երաշխիքները եւս շատ կարեւոր են այս տեսանկյունից, որ այսօր մենք ճանենանք այն քննարկումը, որ այ օրինակ, եթե Պարեկային ծառայողը այսքան աշխատավարձ է ստանում, ինչու քրեական ոստիկանությունում այսքան չեն ստանում, կամ ինչու օրինակ զորքերում այսքան չեն ստանում եւ ըստ այդմ տարբեր արդյունավետություն ենք։ Գոնե թե հանրային մակարդակում տեսնում հանրությունից եկած ակնկալիքների տեսանկյունից։ Հանրություն ոստիկանապետին ով պետք է նշանակի եւ ոստիկանապետը արդյոք պետք է լինի նախարարի տեղակալ, ինչպես բարձրաձայնվում է, հա։ Տեսեք, ոստիկանապետը, քանի որ լինելու է ենթակապետական մարմնի ղեկավար, կնշանակվի վարչապետի կողմից, եւ նույն տրամաբանությունը կա թե միգրացիոն եւ քաղաքացիական ծառայության դեպքում, եւ թե նաեւ փրկարար ծառայության դեպքում։ Այսինքն մենք եթե վերցնում ենք ենթակապետական մարմնի կարգավիճակ, մենք չենք կարող այլ մոտեցում դրսևորել։ Ըստ այդմ կնշանակվի վարչապետի կողմից։ Եվ երբ որ մենք ասում ենք նախարարի տեղակալ ոստիկանապետ, փրկարար ծառայության տնօրեն նախարարի տեղակալ, մենք պետք է հստակ հասկանանք, որ սա դասական առումով նախարարի տեղակալի պաշտոն չէ, որովհետև փաթեթային լուծումները գոնե թե տանում են նրան, որ քաղաքական պաշտոնից բխող ակնկալիքներ այս երկու պաշտոն զբաղեցնող անձիկ չունեն։ Սա անցումային ժամանակահատվածի համար նախատեսված ըստեղության կառուցակարգ է, որբիսի անցնցում սահուն անցում կատարենք դեպի նոր ներքին գործերի նախարարություն։ Թե ոստիկանապետը, թե փրկարար ծառայության տնօրենը, օրինակ, նախարարի բացակայության դեպքում չեն կարող փոխարինել նախարարին կամ օգտվել նախարարի լիազորությունից բխող այլ գոնե թե մյուս լիազորությունները, որոնք կարող են նրա բացակայության դեպքում պատվիրակվել նախարարի տեղակալին, դասական նախարարի տեղակալին։ Եվ ըստ այդմ փաթեթային լուծումներով այս տեսանկյունից շատ հստակ ամրագրված է, որ ոստիկանապետը եւ փրկարար ծառայության տնօրենը քաղաքական պաշտոն զբաղեցնող անձիկ չեն, եւ հետեւապես կոնֆլիկտ չի կարող առաջանալ քաղաքական պաշտոնի եւ ոստիկանապետի կամ փրկարար ծառայության տնօրենի պաշտոնի միջեւ, որտեւ երբ որ ես ասում եմ քաղաքականություն մշակող եւ քաղաքականություն իրականացնող դերաբաշխումների հստակ տարանջատում, այս դեպքում եւս սա չի խանգարում այս կոնցեպտի իրականացման։ Փաթեթային այս պայդրությամբ լուծումները իրականության, պարոն Սակունցի, եթե ոստիկանապետին նշանակում է վարչապետը, բովանդակային ի՞նչ փոփոխություն է սա ենթադրում, իրավապահ կառույցները արդյոք ելի մնում են վարչապետի տրամադրության։ Դեսեք, նա կուզում ասեմ, որ Տիկին Սարգսյանի ներկայացած այդ կոնցեպտը մենք բավական, ես ողջունում եմ իր ոստիկանության մասով, որտեղ այն տարածքային բաժիններ եւ ընդհանրապես կառուցվածքներ եւ նաեւ վարչական մասը, որը դուրս է գալիս այդ ծառայություններից, արտակարգ իրավիճակների նախարարություն, ոստիկանություն, միգրացիոն ծառայություն, դա դառնում է իրապես նախարարության աշխատակազմը, եւ այնտեղ բավական շատ հետաքրքիր մոտեցումներ կան։ Այստեղ ես համաձայնության չեմ կարող, առաջում ես վերապահում ունեմ ոստիկանապետին, ուրեմն վարչապետի կողմից նշանակելու այդ մեխանիզմին, ելնելով մերելի բանից, պատմության փորձից, հա, որովհետև բերեմ օրինակ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Նման իրավիճակ ունենք արտադրության նախարարությունում։ Արտադրության նախարարը, ըստ էության, եթե բան լինի, ուրեմն վական սեղնի կամ բան, պետք է վարչապետը, հա, նշանակի տեխնացիոն առաջադրի եւ նշանակումը։ Արտադրության նախարարությունում գործում է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, մի ամբողջ մեծ ծառայությունը։ Գործում է, ուրեմն, քրեակատուական վարչությունը, որոնց պետերին նշանակում է վարչապետը։ Այստեղ պաշտոնի նշանակման մեխանիզմը, երբ որ նախարարը եւ դրա կառուցվածքային ստորաբաժանման ղեկավարին նշանակման նույն անձը, այստեղ կա խնդիր տրամաբանության առումով եմ ասում։ Կամ մենք պետք է մտածենք, թե այլ երկրներին ոնց այդ խնդիրները լուծում, որովհետեւ ոչ մեկը հիմա չի կարող համոզի, որ եթե վարչապետը նշանակումը, ասենք,
ոչ ֆորմալ տեղակալին ոստիկանապետին, չի կարող նույն ոստիկանապետին առանց նախարարի կանչ եւ հրավիրի ենթադրենք ինչ որ հարցեր քննարկելու, հա։ Օրինակ հիմա ասում, չեմ ասում չկանչի, բայց ինչ նշանակություն ունենալու այդ հարաբերությունները։ Այստեղ, այսինքն, այնպես չստացվի, որ ներքին գործերի նախարարությունը ստեղծեցին, բայց ոստիկանությունը իր ավտոնոմ որպես կառույց մնաց ոչ նշանակելու առումով վարչապետին, այսինքն քաղաքական մարմնին, ուրեմն ենթակա կառույց։ Եթե նշանակում է վարչապետը, օրինակ նախարարների տեղակալներին վարչապետն է նշանակում, չէ՞ էլի։ Բայց եթե տեղակալ չէ, հետևաբար ինչի՞ պետք է վարչապետը նշանակի, ոչ տեղակալ, այսինքն ֆորմալ առումով է տեղակալ, բայց իրապես առանձին ստորաբաժան ֆորմալ առումով նախարարն էլ նախագահն է նշանակում, ֆորմալ առումով։ Բայց ներք, հա, այդ միշտ դե սահմանամիության հետ կապված չխորանանք, դա էլ առանձին պատմություն է, բայց օրինակաբար ես գտնում եմ, որ արժե որ նախարարը նշանակի ոստիկանապետին, բայց գործառույթային անկախությունը այնքան հստակ լինի, որ ինչ հարցերով կարող է նախարարը հրաման տալ, հա, այսինքն ինքը կարող է հրաման տալ իրավական ակտերի ընդհանրին նախագծերի կամ, բայց հաստատ օպերատիվ գործողությունը վերաբերյալ նախարարը իրավունք չունի նա հրաման տալ, հա, կամ ասենք արտակա, այսինքն այստեղ գործառույթային անկախությունը ոստիկանության շատ կարևոր է, որ ինքը բացառապես գտնվի օրենքով սահմանված իր լիազորությունների կատարման շրջանակում եւ որևէ միջամտություն քաղաքական որևիցե մարմնի կողմից զրու լինի։ Եվ այդ առումով, եթե դա հստակ կարգավորվում է եւ նաեւ վերահսկողությունը, այսինքն մեր խնդիրը ոչ թե նրանում է, որ մենք բանը ասենք թե քաղաքական մարմինին ուժային կառույցի ենթարկումը, օքեյ, պետք է ենթարկվի, բայց որ միջամտումը նրա գործառույթները իրականացվի, այսինքն մենք պետքսի իրավական կարգավորումներ ձևավորենք, որ անթույլատրելի լինի գործառույթային, ուրեմն լիազորությունների կատարման մեջ քաղաքական մարմնի միջամտությունը կամ ղեկավարի միջամտությունը, հա, չեմ ասում ընդհանրին կարտակարգ ինչ-որ իրավիճակներ կա, որտեղ իրապես պետք է ասենք թե հատուկ խորհուրդ է հավաքվում եւ այլն, ասենք թե արտակարգ իրավիճակների, հա, եւ շտաբ կամ բան, որտեղ արդեն համաձայնեցնում են, ներդաշնակեցնում են գործառույթները, բայց թե ով ինչ պետք է անի, ինչու պետք է անի, հա, դա հարցը պետք է լուծի համապատասխան ծառայության ղեկավարը։ Այստեղ շատ բան կա մշակույթի մեր հետ պատմական տխուր փորձ, եւ ես առումով ես ունեմ վերապահում, բայց ցույց ունեմ, որ դեռ քննարկումների ընթացքում կկարողանանք դրա վերաբերյալ վերջնական, ուրեմն եզակացության գալ, հա, կարող ունենա, որ այս շատ շուշանա մեկ, եւ երկրորդը իրապես բանը այդ որոշումների կայացման մեջ մասնակցությունը այս պահին դաշտ բաց է, եւ մենք իրապես հնարություն ունենք, բայց իմ մտահոգությունը ես ասել եմ նաեւ քննարկման ժամանակ, հանրային քննարկման ժամանակ, եւ չգիտեմ ինչ նախագիծ է նայվում, բայց այդ որտեղ ոստիկանության հեղինակության վրա ամենամեծ ազդեցությունը ունենում է քաղաքական միջամտությունը։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Յովիսյան։ Ձեր գնահատականը, արդյոք կառուցվածքային վերափոխումը կնպաստի գերատեսչական գործունեության ամբողջական այսպես վերափոխման, եւ չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի ոստիկանությունը եղել է ապակաղաքական կառավարման տրամաբանությամբ կառույց, բայց մշտապես բարձրաձայնվել է այն խնդիրը, որ այն կառավարվել է քաղաքական տրամաբանությամբ, այս պարագայում ինչ արգելակներ կան, հա, ինչպես պարոն Սաքունցը նշեց այդ նշանակումների հետ կապված։ Տեսեք, իրականում ամբողջ խնդիրը ինչու՞ն էր, ամբողջ խնդիրը նրանում էր, որ ոստիկանությունը միաժամանակ համ քաղաքական էր, համ ապակաղաքական էր, բայց չի կարող նույն անձը, ենթադրենք ոստիկանության պետը, ինքը լինի համ քաղաքական, համ ապակաղաքական։ Դե ֆակտո դերևս սովետի ժամանակվանից ինքը որոշակի ժամանակահատվածներում կոչվել է նախարար, որոշակի ժամանակահատվածներում կոչվել է ոստիկանության պետ, բայց ինքը դե ֆակտո եղել է ա քաղաքականություն մշակող եւ իրականացնող, բ միաժամանակ ոստիկանության հրամանատար։ Եվ ստեղից հենց եկել է այս խնդիրը, եւ հիմա այս ռեֆորմով այս երկու գործառույթները տարանջատվում են։ Լինելու է ներքին գործերի նախարար, ով որ լինելու է քաղաքականության մշակման իրականացման պատասխանատուն, եւ լինելու է ոստիկանության պետ, ով որ լինելու է ոստիկանության հրամանատարը։ Եվ այս տարբերակումն է իրականում, որ շատեր ասում են ներքին գործերի նախարարությունը վերականգնվում է, այ 90-ականներին է եղել։ Չէ, 90-ականներին չի եղել, նույն ոստիկանությունն է եղել, ուղղակի կոչվել է ներքին գործերի նախարարը։ Նույն 90-ականներին քաղաքականացված ու կուսակցված։ Ինքը ընդհանրապես կոչվել է ներքին գործերի նախարարություն կառուցվածքային առումով, որովից առումով չի տարբերվել, հա, ոստիկանությունից, որովհետև նույն անձը եղել է այն ժամանակ համ հրամանատարը, համ քաղաքականություն մշակող իրականացնողը։
Իսկ հիմա դա տարանջատվում է, եւ սա շատ կարեւոր է, որ տարանջատվում է։ Եվ ընդհանուր առմամբ ես համաձայն եմ, որ այո, սա դրական ուղղություն է, սա դրական փոփոխություն է, բայց բնականաբար սա բավարար չէ, բազմաթիվ այլ քայլեր ա պետք անել, այլ ջանքեր ա պետք գործադրել, որպեսզի մոտենանք մեր երազած ոստիկանությանը։ Ամեն դեպքում պարլամենտական վերահսկողություն այդ հաշվետվողականությունը Պարլամենտական վերահսկողությունը հաշվետվողականությունը բնականաբար ավելանալու է։ Եվ առհասարակ ինքնին այն, որ կառույցի զգալի մասը ապա ռազմականացումից քաղաքացիական է դառնում։ Ինքնին ենթադրում է, որ թափանցիկության եւ հանրային վերահսկողության բավականին մակարդակի բարձրացում է լինելու։ Պարոն Ֆիդանյան, ձեր դիրքորոշումը շատ հակիրճ, հա՞, տեղի ունեցող փոփոխություններին, խնդրեմ։ Միանշանակ ոչ միայն դրական, այլև բավականին ոգևորվածություն կա ողջ համակարգում։ Բացի այդ, պետք է նշեմ, որ ՆԳՆ-ի ստեղծումով մենք ստեղծում ենք մի կառույց, նախարարություն քաղաքական առումով պատասխանատու ողջ գործընթացների համար, սակայն բարեփոխումներ ենք նախատեսում նաև հենց բուն ոստիկանությունում։ Ներկայիս թե գործող բաժինների իրենց փիլիսոփայությունը, գաղափարախոսությունը ամբողջովին աշխատորցելու ենք դա փոփոխել, փոփոխության ենթարկել։ Նույնը մարզային վարչությունների, ինչի մասին անդրադարձավ պարոն Ենեսյանը իր խոսքում, նաև այդ ստորաբաժանումների փոփոխությանն ենք միտված քայլեր ձեռնարկում, նաև անչափ կարևոր է, որ տեխնիկական հագեցվածության առումով պետք է ունենանք հստակ տեխնիկական միջոցներ, որոնք կօժանդակեն հանցագործությունների բացահայտմանը, կանխարգելմանը, եւ ինչը նաև չի կարելի դերագնահատել, ինչին ուղված մեծ ջանքեր պետք է առաջիկայում նաև գործադրենք, դա ուսուցումն է։ Մենք պետք է ունենանք նոր մտածելակերպով, թեկուզ եւ գործող կադրերով, բայց նոր մտածելակերպով, նոր մոտեցումներով, տեխնիկապես գիտելիքներով նաև հագեցած ոստիկաններ։ Շատ լավ։ Եվ եթե ամփոփենք, հա, մեր քննարկումը, կխնդրեմ ներկայացնեք, այսպես տարիներ շարունակ դոնոր կազմակերպությունները ֆինանսավորում են տրամադրում ոստիկանության բարեփոխումների հետ կապված, տարիներ շարունակ մենք շարունակում ենք քննարկել այսպես բարեփոխումների խնդիրը, հա։ Ի վերջո, երբ կարող ենք, ինչ երաշխիքներ կարող ենք ունենալ, որ այս ներքին գործերի նախարարություն ստեղծման մենք կարող ենք ունենալ այդ բարեփոխված ոստիկանությունը, եւ ում շահերից է բխում, եթե ամփոփենք, հա, եւ ում շահերից չի բխում բարեփոխված ոստիկանություն ունենալը, խնդրեմ։ Շատ հակիրճ եւ ամփոփենք։ Պարոն Սակունց։ Եկեք չանմատենք այդ բանը, այդ լրացած բարեփոխումների մասին խոսակցությունը նախկինում, որովհետև ինչքան էլ որ բարեփոխում էին, որպես օրինակ վերցած էր Արաբկիրի ոստիկանության բաժինը, հետո խոշտանգումների կանխարգելման կոմիտեն այցելեց եւ այնտեղ հակագազ գտա, որով մարդկանց խոշտանգում էին, հա, մոդելային հիահակնել բավական շատ մեծ գումարներ էր հատկացնում, դա մասին շուտ ենք անդրադարձել։ Սիստեմատիկ փոփոխությունը ներքին գործերի նախարարությունը, սա շատ կարեւոր է։ Սա, այսինքն, բոլորին այլ մոտեցում է, բոլորին այլ մոդել է, հա, մենք խոսում ենք պարլամենտական վերահսկողության մասին, չնայած պարզ ասեմ, այս սահմանադրությամբ, սա էլ արդեն մյուս մակարդակի բանն է, այս սահմանադրությամբ դա էլ ռիսկի տակ, որովհետև այս սահմանադրությամբ ցավոք սրտի պարլամենտական վերահսկողությունը արդյունավետության առումով, հա, գործադիր իշխանության նկատմամբ դեռևս ոչ թե դեռևս ինքը չի ապահովում, պարզ ասեմ, բայց չհաշված այդ քննիչ հանձնաժողովներ եւ այլն, բայց որոնք նույնպես ձևավորման մեխանիզմներով ցավոք սրտի քաղաքական մեծամասնության, հա, տիրույթում են ամբողջությամբ գտնվում, ինչևէ, սա կարևոր քայլ է։ Երկրորդ կարևոր քայլը, իհարկե, արդեն խոսեցինք, ներքին գործերի նախարարություն ոստիկանության այդ հարաբերության հարցը, որովհետեւ եթե դա այդ հարցը չլուծվի, ինքնին ներքին գործերի նախարարությունը կդառնա իրապես մեխանիկական զուտ բան, հա, որը բովանդակային ազդեցություն չի ունենա։ Եվ այստեղ նաև վերահսկողական մեխանիզմներ։ Մենք առաջարկել ենք նաև ուրեմն դիտորդական խմբի, հա, որպես նախարարության, որը պետք է լինի հասարակական դիտորդների խումբ, որը կունենա բանը վերահսկողական դիազոյցներ։ Պետք է լինի ուրեմն ներքին, գիտեք ոնց է, կարող է լինի եւ ներքին կարգապահական հանձնաժողով, ասենք թե, բայց նախարարության, ոչ թե ոստիկանության, այսինքն պետք է լինի ոչ, այսինքն կարգապահական հանձնաժողովը եւ կարգապահական ծառայական քննության իրականացում լինի ոչ թե առանձին բանի կառույցների, ոստիկանության կամ արտակարգ իրավիճակների կամ միգրացիոն ծառայության, այլ դա նախարարության բանի կարգապահական հանձնաժողովը, դա մի քիչ հնարավորություն կտա նաեւ, եթե ոչ գործառույթային, ապա
վերահսկողության այն մեխանիզմը, որ իրապես կարողանա կադրային քաղաքականության վարքագծի վրա վերահսկողության մեխանիզմ ունենա։ Եվ իհարկե այստեղ քրեական դատավարության ու ինքնգրքի հետ կապված հարցեր ունենք, որտեղ ռազմավարությամ նախատեսված էին անգամ էլ խոսեցինք տիկին Սարգսյան դետեկտիվ ինստիտուտը ինքը շատ գրավիչ է, չէ՞, ոչ թե նորույթի առումով, այլ գործառույթների առումով։ Եթե քրեական դատավարության ու ինքնգրքի հետ կապված խնդիրներ կա, ապա հանցագործների կանխարգելման եւ կանխարգելման այդ ուղղությամբ ոստիկանության ու ներքին գործերի արդեն նախարարության գործառույթների հետ կապված, այդտեղ պետք է նաեւ օրենսդրական մտածել փոփոխություններ, հա, այսինքն եթե կարելի է օրենսդրական փոփոխությամբ կառույցի բանը արդյունավետությունը, հա, եւ նրա բանը կարողությունները զարգացնել, ապա պետք է գնան նաեւ նոր փոփոխությունների, չնայած ես լսել եմ, որ կամ այդպես հասել ինֆորմացիա, որ առնվազն մեկ տարի չեն ուզում քրեական դատավարության օրենսդրությունը, հա, փոփոխության ենթարկել, առայժմ փորձեն կիրառեն, հետո ինչ-որ մի բան ստացվի, բայց բոլոր դեպքերում կարծում եմ այդտեղ դետեկտիվներ ինստիտուտի պետք է լրջորեն անդրադառնալ, որովհետև մտածված էր, չէ՞, ի վերջո, եւ բայց ժամկետները նույնիսկ կրկնեմ, տեմպերն են շատ կարևոր, բարեփոխումների հաջողության կարևոր երաշխիքը ժամանակի գործոնն է, ժողովուրդ, այսինքն ինչքան որ դու ժամանակը ուշացնում ես, այնքան դրա արդյունավետությունը եւ ազդեցությունը, հա, ինքը նվազում է, սա պետք է միշտ հիշել։ Պարոն Յանիսյան, խնդրեմ։ Արդյոք ներողություն, նաեւ ի վերջո այդքան բարձրացնում ենք, խոսում ենք քաղաքացի ոստիկան, հա, հաղորդակցության մասին, արդյոք այս բարեփոխումից հետո կփոխվի այդ հաղորդակցությունը։ Գիտեք, այո, եթե բարեփոխումը լավ ընթանա, բնականաբար կփոխվին։ Եկ դուք ասցիք, ով է ում է շահավետ, որ այս բարեփոխումը տեղի ունենա, ում շահավետ չի։ Շահավետ է հասարակությունը։ Մի արժեքորեն շահավետ է հասարակությունը, հա, որտեղ հասարակությունն է շահագրգռված, որ հանցագործությունները բացահայտվեն, որ հանցագործությունների դեմ պայքար լինի, որ չգիտեմ ճանապարհներին ավելի քիչ մարդ լինի, եւ մեծ հաշվով որ ոստիկանությունը ավելի էֆեկտիվ կատարի այն ամենը, ինչ որ ինքը կատարում է, ու նաեւ չխախտելով մարդկանց իրավունքները, սրանում հասարակությունն է շահավետ, շահագրգռված, ով շահագրգռված չի։ Գիտեք, պատկերացրեք պայմանական մի ոստիկան, ով որ չգիտեմ, մի բաժնի կամ վարչության պետա կամ չգիտեմ տեղակալա, ով որ բավական լավ տեղավորված է, այնպես բավականին նեպոտիստական կապերի մեջ է, տարբեր հարցեր է կազմակերպում, տարբեր տեղեր, եթե պետք է լինում ինչ-որ հանցագործությունների կոծկման աջակցություն, որպեսզի իր ընկերները բիզնես ունենան, ինքն էլ մի երկու բիզնես ունի, այսինքն ինչ-որ մի հատ կերպար, եթե պատկերացնենք, շատ լավ կհասկանանք, որ իրան հեչ ձեռք չի տալիս, որպեսզի այս ռեֆորմը, ես չեմ ասում, որ ոստիկանությունում բնավ նկատի ունեմ, որ ոստիկանությունում բոլոր, չգիտեմ, բաժինների, վարչությունների պետեր այդպեսին են, չէ, բայց ցավոք սրտի կան այդպիսի կադրեր, եւ իրանք իհարկե ձեռք չի տալիս այս ռեֆորմը։ Եվ գիտեք, նաև միջազգային աջակցության մասին դուք ասեցիք, ինձ թվում է, որ իրոք համեմատելու չի, եւ նաև վերաբերմունք է, նաև ուշադրությունը։ Ես մի օրինակ պատմեմ, մի շաբաթ առաջ այսօրը Վարշավայում հանդիպեցինք Ամերիկայի փոխպետքարտուղարի տեղակալի հետ, ում բնականաբար հիմնականում խոսում էինք հայ-ադրբեջանական հարցերից, այն ժամանակ թարմեր 7 ռազմագերիների գնդակահարության տեսանյութը, բազմաթիվ այլ հարցեր բարձրացրեցինք սահմանին դիտորդներին տեղակայման հարցեր եւ այլ տարբեր հարցեր բարձրացրեցինք, բայց իրան հարցը, որը մենք իրենից լսեցինք, հենց վերաբերում էր ոստիկանության ռեֆորմին։ Ասաց, այդ սա համաձայն եմ, այդ սա, բայց ասաց, ո՞նց է ձեր երկրում ոստիկանության ռեֆորմը ընթանում։ Այնքը հունիսին Երևանում էր, եւ ես շատ զարմացած էի, ես բավականին զարմացած էի, որ այդ բոլոր թեմաների մեջ փոխպետքարտուղարի տեղակալը հենց հարցրեց ոստիկանության ռեֆորմից, եւ հետո սկսեց հարցել դետալներ, ասել, այ ձեր մոտ հաջողված բարեկային ծառայություն կար, ո՞նց է հաջողվում այդ մոդելը էքստրապոլացնել ամբողջ ոստիկանության վրա, թե չի հաջողվում, այսինքն սենց ուշադրություն, միջազգային սենց ուշադրություն ոստիկանության ռեֆորմին ես երբեք չեմ տեսել։ Դե ուշադրությունը մեծ է, բայց ռեֆորմը, ինչպես դուք եք նշում, դանդաղում է, պան Ֆիդանյան, խնդրեմ։ Տեսեք, ըստ էության համաձայնվելով զրուցակիցներս հետ, պետք է նշեմ, որ բացառապես բարեկային ծառայության նոր մոդելի ներդրմամբ մենք դժվար թե հասնենք որոշակի արդյունքների, ժամանակի ընթացքում նաև կկործնենք
այն ձեռքբերումը ինչ ունենք։ Հետևաբար անհրաժեշտ է հասնել իր դրամաբանական ավարտին, այն է ողջ համակարգի բարեփոխում, որի արդյունքում մենք այո արդեն իսկ կարող ենք վստահաբար ասել, որ համենայն դեպս այդ փուլում մենք ավարտել ենք, ամփոփել ենք եւ ունենք բարեփոխված ոստիկանություն։ Ինչու եմ ասում այդ փուլում, երբևէ ես վստահաբար կարող եմ ասել, որ չենք կարող պնդել, որ մենք վերջացրել ենք բարեփոխումները ոստիկանությունում։ Մշտական process պետք է լինի այն։ Նույն բարևարկության հետ կապված, նույն տարբեր ծառայությունների դասընթացների անցկացման, մասնագիտական դասընթացների անցկացման հետ կապված, նեղ մասնագիտական։ Հետևաբար որոշակի փուլ մենք պետք է հասնենք դրամաբանական ավարտին, իսկ այդ որոշակի փուլը այս պահիդրությամբ համնային դեպս ողջ ոստիկանության փոփոխություններն են, բարեփոխումներն են, որից հետո արդեն մենք մեր արժեք պետք է դնենք նոր նպատակներ եւ հասնենք արդեն այդ նոր նպատակներին։ Շնորհակալ եմ հնդրամտքից։ Աստեյության կցանկանայի ընդգծել, որ ներքին գործերի նախարարության ձևավորումը աստեյության պետք է լինի ճիշտ մեկնարկը եւ նաեւ ինչ որ միտեղ փուլի ավարտը, երբ որ մենք ունենանք ոստիկանության ոլորտի բարեփոխումների ինչ որ մի փուլի աստեյության ավարտուն տեսքի արկայություն, պետք է նշեմ, որ բնականաբար գործընկերները տարբեր ընդգծումներ կատարեցին այս ուղղությամբ, բայց ես կցանկանայի ընդգծել, որ մենք ունենք ընդհանրիկ տարբեր խնդիրներ եւ ունենք ինստիտուցիոնալ խնդիրներ։ Ներքին գործերի նախարարության ստեղծմամբ ես գոնե թե այն կարծիքին եմ, որ մենք պետք է ինստիտուցիոնալ խնդիրների աստեյության ճիշտ լուծումները տանք, որից հետո մնացյալ բոլոր process-ները կգան շտկելու, կատարելագործելու այս կամ այն process-ները։ Եթե մենք կորցնենք այս պահը, ըստեյության հետո հետևանքների հետևից վազելու ճանապարհով կգնանք, որը էլի կբերի մեզ նույն խնդրի առջև, ինչ որ մենք այս պայծությամբ ունենք։ Դրա համար ես շատ կարևորում եմ այս փաթեթում գոնե թե ճիշտ ուղղությունների նախանշումը, որը հետագայում արդեն նոր ներքին գործերի նախարարի, ոստիկանապետի կամ փրկարար ծառայության կամ մեր միգրացիա և քաղաքացիական ծառայության կողմից կարթեն իրականացվի։ Դա է պատճառը, որ մենք հաշվի առնելով մեր ընդհանուր ներքին և արտաքին քննարկումները փաթեթային այնպիսի լուծումներ ենք դրել եւ նաեւ անցումային ժամանակահատվածի այնպիսի կետեր, որոնք իրապես թույլ կտան արդեն հասկանալու այն ուղղությունը, որը ռեֆորմի տեսանկյունից կա արդեն փաթեթի մեջ դրված։ Եվ հակիրճ ժամանակացույցի մասով խոսում եմ։ Տեսեք, ես լիովին համաձայն եմ, որ եթե մենք կորցնենք ժամանակի զգացողությունը եւ թողնենք օրինակ բարեկային ծառայության ձևավորումը 3 կամ 4 տարվա կտրվածքով իրականացման ենթակագործողություն, մենք էֆեկտիվությունը կկորցնենք։ Եվ հետեւապես մենք մեր արժեք խնդիր ենք դրել, որպեսզի գոնե թե 2 տարվա կտրվածքով փուլի ամբողջական ավարտը ունենանք, դրա համար վերջին արդեն 4-րդ փուլի ըստեյության ավարտը նախատեսում ենք ունենալ 23 թվականի սեպտեմբերին, որպեսզի այն արդյունքը, որ մենք ակնկալում ենք ունենալ բարեկային ծառայությունից, մեր հասարակությունը կարողանա շուտ զգալ այդ էֆեկտը ամբողջ հանրապետության մակարդակով։ Այլ ոչ թե սահմանափակվենք Երևանով, երկու մարզով կամ հետագայում արդեն 6 մարզով եւ հետո արդեն կորի էֆեկտը։ Դրա համար այս խնդիրը կա։ Ինչ վերաբերում է ժամանակացույցին նոր ներքին գործերի նախարարության ստեղծման, տեսեք, փաթեթի ընդունումից հետո բնականաբար կարճ ժամանակամիջոցում պետք է նշանակվի նոր նախարարը եւ նոր նախարարին ըստեյության ժամկետը տրամադրվելու, որ նա ներկայացնի նախարարության կանոնադրությունը, կառուցվածքը եւ Եվս այդեմ սկսվի արդեն հաստիկների համալրման process-ը։ Գոնե թե այս պայծրության պարկա ունեն ստրական լուծումներով, մենք 4-ից 6 ամսվա կտրվածքով կատարման ենթակա քայլեր ենք նախատեսել, որպեսզի նորից եմ ասում, այդ էֆեկտիվությունը եւ ժամանակի զգացողությունը մենք չկորցնենք։ Հետևաբար 4-ից 6 ամսվա ընթացքում պետք է զուգահեռաբար թե դադարեցվի արտակարգ իրավիճակների նախարարության գործունեությունը եւ թե զուգահեռաբար արդեն կառուցվի նոր ներքին գործերի նախարարությունը։ Այդ ժամանակահատվածում հստակ հանձնարարականների տեսքով գոնե թե կարգավորումները նախատեսված թե ոստիկանության մասով, թե մյուս ենթակա պետական մարմինների մասով, որովհետեւ ներքին գործերի նախարարության ստեղծումը, ինչպես նշեցի, ամբողջական լուծումների փաթեթը չէ։ Դրանից հետո պետք է հաջորդեն ոստիկանության կառուցվածքային փոփոխությունները, ոստիկանության զորքերի վերամոդելավորումը, նոր ազգային գվարդիա, որոնք ոչ թե զուտ անվանափոխության տեսքով, այլ բովանդակային փոփոխության տեսանկյունից։ Պարզապես ես նաև կցանկանայի ընդգծել, որ մենք ժամանակի տեսանկյունից բնականաբար պետք է հնարավորինս շուտ անենք, ընդ որում մենք մի ուշացել ենք անգամ, որովհետև վերջին տարիներին ենք ընդհանրապես սկսել շատ ավելի լուրջ եւ քաղաքական կամ դրսեւորել ոստիկանության բարեփոխումների տեսանկյունից, բայց եւ պետք է հասկանանք, որ կշերքի մյուս նշանին որակն է։ Որակական ասպեկտը եւս չպետք է դժուժի եւ մենք պետք է այդ ողջամիտ հավասարակշռությունը կարողանանք պահպանել ժամկետների եւ որակական ցուցանիշների առջեւ։ Շնորհակալություն, շատ հակերճ, եթե մեկ րոպե սահմաններում։ Մի րոպե, ճիշտ ասած, ամբողջությամբ մենք պատրաստ ենք աջակցելու, հա, այդ կառույցի ձևավորմանը քաղ հասարակության, որտեղ իրապես դա կարող է։ Մենակ մի խնդիր շուտ։ Ուկրաինայի կա շատ հաջողակ փոստ ուղղման նաբու, ուրեմն ազգային կառույցնա, հակակորրուսիոն բյուրո։
Բայց տեսեք, երբ որ դատախազությունն է, դատարանը բարեփոխվում, այն նաբուն մնում է կղզյակ, այսինքն տեսեք, համակարգային մոտեցումը պետական դատաիրավական համակարգի, հա, ինչ նշանակությունն է, այսինքն նաբուն 100-ից ավել քրեական գործեր ունի, եւ դատարան կամ դատախազություն, հա, չի ուղարկում զուտ այն բանի համար, որտեւ այդ այնտեղ չի բարեփոխված չեն, հա, եւ արդյունավետությունն այն ծախսերի եւ կրթական, տեխնիկական, լուրջ, շատ լուրջ, հա, բայց մնացած պետական, այսինքն ինչի մասին է խոսքը, քնչական մարմինների, դատախազության, դատարանների, հա, ինքը պետք է լինի ներդաշնակ համաչափ, որպեսզի ոստիկանությունը չմնա միայնակ, այ ենթադրենք, եթե նույնիսկ եթե հասնենք այդ վիճակի, սա ուղղակի որպես հիշեցում կամ հռետորական ինչ-որ հարցադրում, որովհետև իրապես այն մնացած բնակավարներում էլ պետք է համաչափ, ուրեմն այդ բարևարկություն եւ այդ զրոյից հավաքելու, ասեմ, այդ բարևարկության հիմն վրա այդ գործողությունները կատարվին, որպեսզի մենք ունենանք վերջնականում այն արդեն ոչ միայն երազած ոստիկանություն, այլ նաև բարևարք ու իրավական պետության բնորոշ համակարգ, հա։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հիշեցնեմ, հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ ԱՄԵԿ Plus-ի հեռուստատաղավարում տեղի ունեցավ բանավեճ «Ինչ անել բարեփոխված ոստիկանություն ունենալու համար» թեմայով։ Մեր բանախոսներն էին Արաֆ Իրանյանը, ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գնդապետ, Արփինե Սարգսյան, արդարադատության նախարարի տեղակալ, Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար եւ Դանիել Իվանիսյանը, իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Շնորհակալ եմ, հաջողություն։